Ողջունում եմ բոլորիդ, շնորհակալություն այս կարևոր միջոցառմանը, կարևոր կասեմ և ընթացքում իհարկե կբացահայտվի կարևորությունը, միջոցառմանը ձեր մասնակցությունը բերելու համար, ես Արթուրն եմ Սակունց, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավարը. Այսօրվա միջոցառման հիմնական նպատակն է իմի բերել, ամփոփել արժանապատիվ աշխատանք հիմա այդ երամիա ծրագրի արդյունքները, իհարկե ոչ միայն զուտ ծրագրային առումով, այլ նաև թե անցած 3 տարիների ընթացքում ես նկատի ունեմ 2021-ից մինչև 2024 թվականի, հա, որոշ ժամանակ էլ երկարացրեց մինչև հիմա, թե ինչ փոփոխություններ է հնարավոր եղել արձանագրել աշխատանքային իրավունքների պաշտպանության բնագավառում։ Ծրագրի մեջ ընդգրկված են եղել մեր կազմակերպությունը, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակը, Transparency International հակակոռուպցիոն կենտրոնը, Կրթություն և համերաշխություն կազմակերպությունը և Factor TV, ուրեմն լրատվական միջոցը։ Ծրագիրը ֆինանսավորվում էր և ֆինանսավորվում է Եվրոպական Միության կողմից։ Ասեմ, որ ծրագրի իրականացումը համընկավ իրապես բավական շատ դժվար ժամանակահատվածում, 2021-2023, դա նաև հետպատերազմյան ժամանակահատվածներ, նաև Հայաստանի նկատմամբ ագրեսիվ գործողությունները և նաև 2023 թվականի հայտնի իրադարձությունները և սեպտեմբերի 19-ին ադրբեջանական ագրեսիայի և ուժի սպառնալիքի ներքո ստիպած իրենց բնակության տարածքները լքեցին Լեռնային Ղարաբաղի, Արցախի բնակությունը և 100 հազարից ավել մարդիկ ստիպած էին տեղափոխվել և ապաստանել Հայաստանի Հանրապետություն։ Ասեմ, որ այս առումով ԵՄՆ բավական, ԵՄՆ-ը բավական ճկուն էր և ընդառաջ գնաց նաև մեր առաջարկությանը, որպեսզի մենք որոշակի ֆինանսական միջոցներ ծրագրի շրջանակներում հատկացնենք բռնի տեղահանվածների աշխատանքային, ուրեմն, կարիքների գնահատմանը։ Այսօրվա միջոցառման ընթացքում իհարկե մենք խոսք կտարամադրենք և ազգային ժողովի օրենսդրական փոփոխությունների հետ կապված և նաև կառավարությանը, հանձինս աշխատանքի և սոցիալական ապահովության նախարարությանը և մարդու իրավունքների պաշտպանին։ Ասենք, որ ծրագրի ընթացքում մեր համագործակցությունը եղել է մեր գործընկերների հետ, նաև իրավունքի պաշտպանության զարգացման հիմնադրամի հանձինս ներկայացուցիչ և նաև մեր մնացած գործընկերների հետ, ինչքանով է արդյունավետ եղել։ Ես սրա մասին չեմ ուզում կանխորոշեմ հետագա քննարկումները, բայց երևի թե հնարավորություն կլինի ընթացքում անդրադառնալ, և հաճույքով խոսքը տրամադրում եմ Հայաստանում Եվրոմիության պատվիրակության ներկայացուցիչին, տիկին Մարիա Պապամիխալին, որը հանդիսանում է պատվիրակության քաղաքական և մարդու իրավունքներով հարցերով պատասխանատուն, և շնորհակալություն եմ ուզում հայտնել աջակցության համար, տիկին Մարիա, և շարունակական աջակցության համար։ Եվ մի կարևոր հանգամանք իհարկե վերջում, որ դուք գիտեք, որ աշխատանքային իրավունքների պաշտպանության հարցը առանձնահատուկ տեղ ունի նաև Եվրոմիություն, Հայաստան համապարփակ և ընդլայնված գործընկերության շրջանակներում, այսինքն այս խնդիրը երկուստեք պատասխանատվություն ունի, հանձինս ոչ միայն Հայաստանի Հանրապետության, այլ նաև Եվրոմիության, որտեղ պայմանագրի, այդ գործընկերության պայմանագրի երկու կողմերը հավասար պատասխանատվություն են վերցրել Հայաստանում, ոքե։
տեսեք ինչ ճակատագրական խոսքերից հետո որոշեցին ցավույցունեմ Կրեմլի մատախառը չի։ Խնդրեմ Տիկին Մարիան։ Thank you very much. Dear colleagues, dear friends, dear partners, I'm very happy and honored to be here with you today to this closing event of the project Decent Work Now, which is implemented by Helsinki Citizens Assembly Vanajor in partnership with Transparency International Anti-Corruption Center, Advanced Public Research Group, Factory Information Center, and Education and Solidarity Labor Union. So within the framework of this project, legal advice and support was provided to over 400 people for protecting labor rights. Also over 500 employees were trained. There were numerous awareness materials that they were prepared. Studies and analysis were carried out, and recommendations for improving legislation and practice were presented and included in the amended labor code. So I would like also to mention the very good coordination with two other EU-funded projects on labor rights that are implemented by the Union of Employers of Information and Communication Technologies and by Oxygen Foundation. So despite the very challenging times and circumstances that they were also explained, there are some steps that they are done in the area of labor rights, and we are happy that we have contributed in this. And the rights of workers, they are not just entitlements, but they are the backbone of a just and prosperous society, and that's why they are very important. When the workers are treated with dignity and respect, they are more productive, innovative, and committed. So fair wages, safe working conditions, the right to demonstrate, organize, are essential elements and drive the economic growth. Also, the labor rights are a matter of social justice, and they ensure that every worker has the opportunity to earn a decent living and support their family. And this equity is crucial in reducing poverty and fight inequality. Also, a strong labor movement is a pillar for a healthy democracy. Labor unions and workers' organizations give a voice to those who might otherwise be marginalized, and they play a critical role in advocating for policies that benefit all citizens in areas like healthcare, education, and social security. And also respecting the labor rights contributes to social stability and peace, because when workers, they feel valued and secure, they are less likely to resort to conflicts and unrest, and the stable and peaceful environment is essential for attracting investments and sustaining long-term economic growth. And at the end, I would like also to underline that the reflection that about ethical and moral responsibility, because this demonstrates our commitment to human dignity and the well-being of every individual in an inclusive society where everybody can enjoy equal rights. And in conclusion, I would like to say that the labor rights, they are not something abstract or just a concept of legal obligation, but they are the essence of a vibrant, just, and ethical and prosperous society. So by supporting these rights, we pave the way for economic growth, social justice, democratic strength, stability, and ethical integrity. And of course, there are still a lot to be done. So let us commit ourselves to advocating for protecting the rights of workers in Armenia, and to recognize that by doing so, we are contributing to build a stronger and a more resilient Armenia.
So I will stop here, and I look forward to see the discussion and the results of this project. Thank you. Շնորհակալություն, Տիկիմարիա. Ես ասեմ, որ ծրագրի շրջանակում, իհարկե ոչ միայն ծրագրի շրջանակներում, բայց նաև հատկապես այն խնդիրները, որ մենք պետք է լուծեինք, բավական եզակի դրսևորումներից մեկն է, ասում օրինակներից, որ բավական սերտ համագործակցություն է եղել պետական մարմինների հետ, օրենսդիր մարմինի հետ, ընդհանուր միջև նաև հանրային լսումներ եւ մեր բոլոր միջոցառումների մարդու իրավունքների պաշտպանի աշխատանքի պետական տեղեկատվության նախարարության ներկայացուներ, հասարակական կազմակերպության ներկայացուներ միշտ մասնակցել են մեծ ցանկությամբ, կապ չունի մարզ, որ մարզերում ենք ուրեմն այդ միջոցառումներ անցկացնել, եւ հիմա մենք եկեք փորձենք հասկանալ, թե աշխատանքային օրենսգիրքի կամ աշխատանքային հարաբերությունները կարգավորող օրենսության մեջ ինչ փոփոխություններ հաջողվեց ունենալ, եւ նաեւ իհարկե ոչ միայն թե ինչ փոփոխություններ հաջողվեց ունենալ, նաեւ ինչ խնդիրներ դեռևս ունենք, որ պետք է լուծենք, որովհետեւ առնվազն գոնե առաջին պարտավորությունը, որ պետությունը ունի, դա օրենսության մակարդակում երաշխավորել աշխատանքային իրավունքների ոչ միայն պաշտպանությունը, որ դրանք չլինեն զուտ հռչակագրային բնության, այլ իրական պաշտպանության և արդյունավետ պաշտպանության մեխանիզմներով ապահովված լինի։ Այս հարցերի շուրջ, ուրեմն, ես մեծ ուրախությամբ հիմա խոսքը կտրամադրեմ մեր առաջին պանելի, ուրեմն, հիմնական ելույթ ունեցողներին, ամբողջ ներկապնակային ինստիտուտների հիմնական, որոնք պատասխանատու են ներկայացված, և քաղ հասարակության ներկայացուների հանձինս։ Ես առաջինը երևի թե խոսքը կտրամադրեմ պանոս Սարգսյանին, դա ցուցակի գնանք աշխատանքի և սոցիալական ապահովության հարցերով նախարարի տեղակալին, որի հետ մենք ոչ միայն նախկինում ենք ունեցել գործընկերներ որպես քաղաքացիական ներկայացուցիչ, այլ նաև որպես արդեն կառավարության գործադիր մարմնի ներկայացուցիչ։ Խնդրեմ, պանոս Սարգսյան, ձեր հետ շատ ենք հանդիպել, քննարկել, ինչպես եք դուք գնահատում կառավարության կողմից իր պարտավորությունների կատարումը, և ընդհանրապես այս առաջարկները, որ մենք ներկայացրեցինք, ինչքանով է հաջողվել, ինչքանով չի հաջողվել, ինչպես խոսքը տրամադրում եմ ձեզ։ Աշխատեց, վերջում։ Լավ, ինչպես եմ գնահատում, ինքը դժվար է գնահատական տալ, գնահատական տվողը այո, քաղաքացիությունը, այն որ հասել ենք այն այն շեմերին, որ նախատեսել ենք, այո, բնականա, որ դա մի կետում չենք մնալու, դա այո, շակման աշխատանքային պրոցեսը ինքը միշտ մշտական է, աշխատանքային գրքի մասով անդրադառնամ, աշխատող գործատու հարաբերություն, դա մշտական պրոցես է, զարգացող նոր հարաբերություններ են ծակում այս պայդրությամբ ամենախոշոր մարտահրավերներից մեկը, դա գիգ պոտենցիալ ոլորտում տեղ ունեցող զարգացումները, և անպատասխանաբար արդեն պետք է այդ ուղղությամբ շարժվենք։ Բնավ նախագիծը այն մեծ նախագծի մասին է խոսքը գնում, որտեղ անցյալ տարի մի քանի կարևոր այլ իրավական կարգավորումներ դրեցինք աշխատանքային գրքում, բայց ես կանադառնամ մեծին, 122 հոդված փոփոխեցինք, եթե չեմ սխալվում, 222-ում։ Ծավալուն աշխատանքը 3 տարի տևեց, և քննարկումները և մշակումները բազմաթիվ փուլերով մենք անդրադարձանք, քննարկեցինք քաղ հասարակության հետ, երկար պրոցեսը, քննարկումներ ազգային ժողովի և ամենակարևոր վերջի քննարկումներն այն վերջի ինդիկատորը մեր համար, որ ամենից տեղում է որևէ բան բաց չենք թողել կամ որևէ այն չի, դա նաև ազգային ժողովում տեղ ունեցած կամ մեծ լսումները, որոնք մեծ ինֆորմացիա տվեցին և հնարավորություն տվեցին շտկելու նաև վերջի փուլը գտնվել, որտեղ ազգային ժողովում բավական կարևոր ֆիդբեք ստացանք։ Ինչևիցե, աշխատանքային գրքի փոփոխության 22-ի մասին խոսալուս, ես կուզենայի մի քանի կետով անդրադառնալ, ինչ են կատարել, և ֆիդբեքը երևի թե ձեզանից լսել ավելի շատ, երեխաների և մայրերի իրավունքի անդրադարձ կատարվեց, հստակություններ, երեխաների աշխատանքին անդրադարձ կատարվեց, արձակուրդի իրավունքին,
աշխատանքից ազատման հիմքերի մասով անդրադարձ կատարվեց ծանուցման, պայմանագրի վերաբերյալ հստակություններ, բական ծավալ 122-ը հիմքի դժվար է ամբողջական անդրադառնալ եւ մանրամասն, դա երևի թե 2-3 օր մեզ անհրաժեշտ կլինի, որ մանրամասն ասենք, չնայած վստահ եմ մասնակիցների մեծամասնությունը ծանոթ են։ Նոր ինստիտուտներ ներդրվեցին, ինտերնշիպի ինստիտուտը, որը ըստ էության կարևոր էր հիմնական խնդիրներ բարձրացնելու, երիտասարդների աշխատաշուկա մտնելու։ Կար նաև խտրականության տարիքի հետ կապված, կենսաթոշակային տարիքի, դա հանվեց աշխատանքային գրքից։ Անհրադարձ կատարվեց նաև սեռական ոտնձգության մասով կարգավորումներ։ Բավական լայն սպեկտր էր, որտեղ ունենք խնդիր։ Խնդիրը հետևյալն է, որ եւ ունենք պրակտիկայից եկող խնդիրներ լուծելու, ունենք հանրային պահանջ, թե քաղաքացիական, թե արմիությունների, թե գործատուների միավորումների կողմից ստացած պահանջները, թե նաև միջազգային պարտավորությունները, որոնք Հայաստանի Հանրապետությունը ստանձնել է, եւ համապատասխան փոփոխություններ գործիքակազմ պետք է աշխատանքային ուսգրքում նախատեսենք։ Մենք նշեմ եւս մի անգամ կրկնվեմ, որ այդ ծավալուն փոփոխությունը դա չի նշանակում, որ աշխատանքային գրքիքը օրենսգի կարկա, դա կատարելություն է։ Դա էլ փոփոխության կարիք չկա մոտակա 10 տարին կամ 5 տարին, դա անիրատեսական հայտարություն կլինի, ավելին այս պայմանությամբ արդեն քննարկվում են որոշակի փոփոխություններ ու համագործակցել տարբեր գործընկերների հետ, թե միջազգային գործընկերների հետ, եւ տեղական փորձում ենք ստանալ առաջարկներ։ Նույն առաջարկին խոսքը դնում են նաեւ գիգ տնտեսության մասին կարգավորումները, որոնք որը կարևոր են։ Եթե ամփոփ դրական ֆիդբեքերը, որը ստացանք եւ մեր միջազգային գործընկերոջից, դա աշխատանքի միջազգային կազմակերպության գնահատականները, բնականա ունենք եւս դիտարկումներ կատարելագործելու, նաեւ քաղաքացիությունից ենք ստանում բարբերաբար առաջարկներ, վերջերս ենք ստացել, բայց դա արդեն հաջորդ փուլի աշխատանքներն են, որոնք արդեն կարելի ասել սկսած են քննարկման գոնե գաղափարական լուծումներ գտնելու, թե ինչպես ենք լուծելու։ Հետո նոր արդեն կվերադառնանք տեքստերին։ Բնավ հետ ամբողջ աշխատանքները նախարարությունը մենակ չի անում, կառավարությունը մենակ չի անում, դա քննարկում է եւ ազգային ժողովի հետ, եւ հասարակական ներկայացուցիչների եւ արմիությունների հետ եւ գործատուների տարբեր միությունների հետ զուգահեռաբար քննարկում կամ ստանում ենք դիտարկումները։ Այսքան փորձեմ սահմանափակվել, ավելի շուտ կփորձեմ բացվել հարցերի ավելի մանրամասն, եթե հետաքրող հատված կա կամ գնահատական տալու պատրաստական եմ։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, իհարկե հույս ունեմ մենք նաև հարցադրումների միջոցով կբացենք փակակցերը։ Տիգին Մանասյան, որպես մարդու իրավունքների պաշտպան, բնականաբար քաղաքացիները դիմում են նաև իրենց աշխատանքային իրավունքների խախտումների հարցերով, պաշտպանի դերը, ինստիտուտի դերը այդ բնագավառում շատ կարևորագույն է, որպես պետական ինստիտուտ, որը նաև այդ տեղեկությունների հիման վրա գնահատում է օրենսդրության բացերը, բացի պրակտիկայից, բնականաբար։ Պաշտպանի ինստիտուտի դիտարկումները, ելնելով այն տեղեկություններից, որը հաղորդում են դիմող քաղաքացիները, ձեր դիտարկումները մեր օրենսդրության վերաբերյալ, իհարկե ոչ միայն բացեմ զուտ աշխատանքային օրենսգրքը, այլ նաև այլ օրենսների մասին ախոսքը, որոնք աշխատանքային հարաբերություններին առնչվում են կամ պաշտպանությանը, նույն արմիությունների մասին օրենքի մասին ախոսքը կամ կամավորական աշխատանքի հետ կապված որը շատ կարևոր օրենքեր, որ ընդունվեց։ Շնորհակալություն, խնդրեմ ձեզ։ Շնորհակալ եմ անչափ, պան Սաքունց, հարգելի գործընկերներ, ինձ համար շատ հաճելի է եւ մեծ պատիվ է այսօր այս լսարանում ներկա գտնվելը։ Նախ հատուկ շեշտադրեմ, որ մենք հիանալի համագործակցություն ունենք, թե ես անձնապես, թե մեր հաստատությունը այդվում պարոն Սաքունցի հետ, որովհետեւ մի շարք խնդիրների վերաբերյալ մենք տեղեկատվություն ստանում ենք նաեւ մեր քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներից, գործընկերներից եւ այդ թվում պարոն Սաքունցի հետ համագործակցության արդյունքում տարբեր ոլորտներում հնարավորություն ենք ունեցել բացահայտելու տարատեսակ խնդիրներ, գտնելու դրանց համար լուծումներ, եւ նույնը կարող եմ ասել այսօր այստեղ ներկա գտնվող քաղաքացիական հասարակության գրեթե բոլոր ներկայացուցիչների, մեր գործընկերների եւ նաեւ պետական մարմինների մեր գործընկերների մասին։
շատ կարևոր ոլորտ է թիրախավորվել եւ կարևոր է որ եվրոպական միությունը եւս ոչ միայն ոլորտը կարևորել է այլ նաեւ որոշել է աջակցություն ցուցաբերել հենց այս ոլորտին վերաբերելի խնդիրների բացահայտմանը ու դրանց հաղթահարմանը որովհետեւ մեր տիպի հասարակություններում սովորաբար այս խնդիրներին մեծ ուշադրություն ոչ միայն չի դարձվում, այլ եթե նույնիսկ ինչ-որ պահից սկսած դարձվում է, այն ոչ պոպուլյար թեմաները մի կողմ են պարզապես թողնվում, իսկ դրանք բազմաթիվ են այդվում աշխատանքային իրավունքների պաշտպանության վերաբերելի տարբեր հարցերի հետ կապված, եւ դրանք ունեն թե օրենսդրական կարգավորումների, թե նաեւ ընդհանրապես պրակտիկայում կիրառելիության հետ կապված տարբեր հիմքեր եւ պատճառներ եւ ես կփորձեմ մի փոքր խոսել այն խնդիրների մասին, որոնք մենք ենք բացահայտել մեր գործունեության շրջանակներում, հիմնականում նաեւ քաղաքացիների կողմից ստացված դիմում բողոքների ուսումնասիրության արդյունքում, բայց կխոսեմ նաեւ մեր մշտադիտարկումների համատեքստում ունեցած ընդհանուր պատկերի մասին։ Երևի թե սկսեմ մի քիչ ոչ պոպուլյար թեմաներից, որոնք մեր հասարակությունում այդքան էլ խոսելու հրապարակային խոսելու տեսանկյունից պոպուլյար չեն դիտարկվում եւ մշտապես այս թեմաների վերաբերյալ խոսելիս հիմնական թիրախավորումն այն է լինում, որ դե մենք այս ոլորտում խնդիրներ չունենք, մինչդեռ խնդիրներն իրականում բազմաթիվ են։ Երևի թե առաջին ոլորտներից մեկը աշխատավայրում սեռական ոտնձգությունների դեմ պայքարի եւ դրա կանխարգելման հետ կապված մեխանիզմների արկայության կարեւորությունն է, որը թեև այսպես միջազգային որոշ պարտավորությունների եւ այլնի համատեքստում ունենք, կան քաղաքացիական հասարակության կազմակերպություններ, որոնք խնդրով ըստեյության զբաղվում են եւ նաեւ մեր գործընկերներն են ու մենք օգտագործել ենք նաեւ նրանց մստացած արդյունքները, այդ թվում մեր տարեկան հաղորդումը նախապատրաստելիս, բայց ես պետք է շատ անկեղծ լինեմ, որ այս ոլորտը Հայաստանում գրեթե հասցեապորված չէ եւ այստեղ կա ինչպես օրենսդրական համապատասխան կարգավորում ների, այնպես էլ պրակտիկայում այդ ամենը ճիշտ մակարդակով նախ ընկալելու, հետո նաև կիրառելու խնդիր։ Երկրորդ շատ կարևոր հարցը աշխատավայրում խոցելի խմբերի իրավունքների պաշտպանությունն է, գրեթե բոլոր խոցելի խմբերին կարելի է այս համատեքստում ներառել, բնականաբար հաշմանդամություն ունեցող անձանց համար մատչելիության եւ համարժեք այլ պայմանների բավարարումը, որը դարձյալ ես ընդհանրապես չեմ համարում, որ Հայաստանի Հանրապետությունում այսօր պատշաճ մակարդակի վրա է, աշխատանքային հարաբերությունների համատեքստում այլ սոցիալական խմբերի պաշտպանությունը, օրինակ ազգային փոքրամասնությունների տեսանկյունից, ԼԳԲՏ համայնքի տեսանկյունից եւ մի շարք այլ, բոլորը չթվարկեմ այսպես ասած, մի շարք այլ խմբերի տեսանկյունից, որոնք այդ թվում աշխատանքային հարաբերությունների համատեքստում պետք է արժանանան պատշաճ ուշադրության եւ առանձնահատուկ կարգավորման մեխանիզմների։ Եթե խոսենք այն օրենսդրական փոփոխությունների վերաբերյալ, որոնք կատարվել են, բնականաբար ես ինքս էլ կուսենամ արձանագրել, որ մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից դրանք առաջընթաց են եւ նաեւ կարեւոր արդյունք է քաղ հասարակության եւ պետական մարմինների համագործակցության մակարդակ ցույց տալու համար։ Այստեղ հատուկ շեշտադրվեց նաեւ հանրային լսումների հետ կապված հարցը, ես սրան էլ կուզենամ հատուկ անդրադառնալ, սա շատ լավ պրակտիկա է, որովհետև վերջին շրջանում ես նաև որոշ նախագծերի վերաբերյալ հրապարակային եմ այդ մասին խոսել, բայց պատրաստվում եմ մի փոքր ավելի ուշ ժամանակահատվածում մի քիչ ավելի լայն սպեկտրով հասցեավորել այս խնդիրը։ Ընդհանրապես հանրային քննարկումների կազմակերպման ձևաչափը Հայաստանում թերի է, որովհետև պատշաճ լսելի չեն բոլոր շահագրգիռ սուբյեկտների ձայնը ցանկացած տեսակի փոփոխություններ կատարելիս, նույնիսկ դեպքեր կան, երբ ես ինքս դիտարկում եմ մասնագիտական տեսանկյունից բովանդակային առումով շատ պատշաճ եմ համարում նախագիծը, բայց միևնույն ժամանակ հասկանում եմ, որ
Օրինակ, հա, կան շահագրգիռ սուբյեկտներ, ում հետ բավարար քննարկումներ տեղի չեն ունեցել, բավարար երկխոսություն տեղի չի ունեցել եւ արդյունքում եւ հանրային ընկալումն է օրենսդրական փոփոխության վերաբերյալ ոչ պատշաճ լինում կամ ցանկացած այլ իրավակարգավորման փոփոխությունների կամ նաեւ հետագայում կիրառման պրակտիկաներ խնդրահարույց լինում եւ բացակայում այդ երկխոսությունը եւ այս համատեքստում շատ կարեւոր է թե հանրային լսումների թե նաեւ այս ձևաչափով աշխատանքային օրենսդրությանը վերաբերելի հանգամանքների քննարկումը եւ դա լուծում է խնդիրներից որոշակի առումով կարեւոր քայլ է լուծելու այն խնդիրներից մեկը, որ ես այս տարեկան հաղորդման շրջանակներում այս տարի արձանագրել, ընդհանրապես աշխատողների կողմից իրենց աշխատանքային իրավունքների վերաբերյալ իրազեկվածության պակասը, որովհետեւ քաղաքացիների մեծ մասը, որը մեզ դիմում է, որովհետեւ ես վերջին ժամանակահատվածում շատ եմ լսում այս օրինակ իրավունքների վերաբերյալ այնպիսի ձևակերպումներ, որոնք քաղաքացիների մոտ կարող են ոչ պատշաճ ընկալում ձևավորել այն մասին, թե այս իրավունքը երբ կարող է իրացվել, երբ չի կարող իրացվել։ Նույն օրինակ գործադուլի իրավունքի իրացման հետ կապված շատ դեպքերում օգտագործվող խոսույթը կարող է այնպիսի տպավորություն ստեղծել, որ օրինակ հա գործադուլի իրավունքի իրականացումը այսպես ինչ-որ ծայրահեղ հնարավորություն է եւ այլ, բայց սա սովորական հնարավորություններից մեկն է քաղաքացիների կողմից իրենց աշխատանքային սոցիալական պայմանների վերաբերյալ ձայնը բարձրացնելու հնարավորություն ունենալու, եւ նաեւ երբ ընդհանուր դաշտն ենք դիտարկում երկու ծայրահեղությունների, հա, կամ գործադուլի իրավունքը նույն շատ այսպես ծայրահեղ ընկալումների տեղիք է տալիս այն առումով, որ ինքը ցանկացած նպատակով կարող է օգտագործվել, կամ հակառակ ծայրահեղությունը, երբ այն շատ նեղ է ընկալվում, սա իրականում սխալ տպավորություն է ձևավորում քաղաքացիների մոտ իրենց այս իրավունքների հետ կապված, եւ կարծում եմ, որ այս ուղղությամբ պետք է շատ այսպես ճիշտ համակարգված նաև պետական քաղաքականություն իրականացվի եւ անընդհատ խթանվի այս իրավունքների պատշաճ իրականացումը։ Վերջին տարվա ընթացքում ես անընդհատ եմ խոսել նաև մեր կողմից բացահայտված մի քանի գործերի համատեքստում անվտանգ աշխատանքային պայմանների իրավունքի մասին, որովհետև աշխատողների անվտանգության ապահովումը այսօր Հայաստանում շատ ցածր մակարդակի վրա է, եւ սա եւս չի կարող թողնվել պարզապես այսպես մասնավոր մի գործատուի հայեցողությանը, սրա հետ կապված պետք են շատ լուրջ պետական վերահսկողական մեխանիզմներ, եւ դրանք պետք է լինեն ոչ թե հրճակագրային, հա, ասենք այ այս մարմինը ձևավորեցին եւ այս մարմինը այսուհետ կիրականացնի այս ֆունկցիան, կամ հա հակառակը ունենք այս մարմինը եւ այն պետք է իրականացնի այս ֆունկցիան, այլ ամեն մեկս պետք է փաստացի զգա, որ աշխատողների անվտանգության ապահովումը առաջնահերթ խնդիր է, այն ապահովված է, եթե ապահովված չէ, կան պետական վերահսկողական մեխանիզմներ, որոնք հանգեցնում են հետևանքների այս իրավունքի խումբը չապահովելու պարագայում։ Մեզ մոտ բողոքները շատ են եղել նախորդ տարվա ընթացքում, հատկապես աշխատանքից ազատվելիս աշխատողների հետ վերջնահաշվարկ չկատարելու կամ օրենքով սահմանվածից ավելի քիչ կատարելու հարցերի հետ կապված։ Նշեմ, որ դեպքերի մեծամասնությունում մեր միջամտությամբ խնդիրը լուծվել է, բայց այս դեպքերը այնքան շատ են, որ սա մենք ստիպված նաև որպես համակարգային խնդիր ներկայացրել ենք տարեկան հաղորդման շրջանակներում։ Մի հարց, որը կարող է դարձալ համատեղ քննարկումների թեմա դառնա եւ անհրաժեշտության դեպքում նաեւ համատեղ հասցեավորվի, կարծում եմ հաստիկների կրճատման դեպքում աշխատանքային օրենսդրությամբ գործունեությունը շարունակելու նախապատվության հետ կապված չափանիշների բացակայությունն է իրավակարգավորումների մակարդակում, որովհետև մեզ շատ-շատ են դիմումներ ներկայացվում այն մասին, որ օրինակ աշխատողը ազատվել է աշխատանքից, որովհետև ասել են իրեն, որ քո հաստիկը կրճատվում է, եւ չափազանց շատ են այս դիմումները, եւ ինքը օրինակ չի հասկանում, թե ինչու է նախապատվությունը մեկ այլ աշխատողի տրվել իր փոխարեն։ Եվ այս մասով կարծում եմ կարևոր կլինի նաև միջազգային պրակտիկան պատշաճ մակարդակով ուսումնասիրել եւ հաշվի առնելով, որ Հայաստանում փաստացի մենք ունենք այս խնդիրը, փորձել սրա հետ կապված նաև չափանիշներ մշակել, ինչու՞ չէ նաև այդ չափանիշները ամրագրել։
Եվ որոշակի այսպես համատեքստերում քննարկման առարկա կարող է դառնալ, որովհետև սրա հետ կապված նաև միջազգային որոշակի պրակտիկական չափանիշներ կան, անանուն կարգով աշխատողների կողմից բողոքներ ներկայացնելու հնարավորությունը, սա եւս կարող է հնարավորություն տալ իրենց աշխատանքային միջավայրը շատ ավելի բարենպաստ դարձնելու, եւ ես շատ եմ կարևորում նաև արտմիությունների դերի բարձրացումը ընդհանրապես այս ամբողջ պրոցեսների շրջանակներում, որովհետև ցավոք այս առումով մենք եւս ունենք բազմաթիվ խնդիրներ, բայց խնդիրները, քանի որ մեր կողմից բացահայտված բազմաթիվ են, երևի թե ես այս խմբերի ամփոփման վրա կանգ կառնեմ, որովհետև անվերջ իրական կարելի է խոսել այս ամենի մասին, եւ եթե լինեն հարցեր, ուրախ կլինեմ դրանց պատասխանելու։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Տիկին Մանասյան։ Ճիշտ ասած, որ ասեցի կառնություններով, չգիտեմ, ներկաները կհիշեն թե չէ, բայց ես չեմ հիշում Հայաստանը, որ արմիությունները գործադուլ հայտարարասեղնին աշխատանքային իրավունքների գոնե մեկ հարցով մեղելա մի անգամ, այն դեպքում, երբ որ աշխատանքային իրավունքների խախտումների ծավալը եւ որպես երևույթ, հա, բավական լուրջ է։ Ի դեպ մի կարևոր բան կուզենայի նաեւ անդադար, չգիտեմ, դուք ստացել եք թե չէ, զարմանալի, ասենք, հանքարդյունաբերության բնագավառը, որը բավական մեծ աշխատուժի բանն է, բնագավառ ամենամեծ, հա, աշխատանքային իրավունքների խախտումների հետ կապված բողոքներ չենք ստանում։ Դա էլ միջալուց շատ հետաքրքիր ֆենոմենա, չգիտեմ ձեր մոտ ոնց է, բայց գոնե քաղաքասարակության կազմակերպության շրջանակում չկա, սովորաբար էկոլոգիական հիմնախնդիրներն են բարձրացում, բայց աշխատանքային իրավունքների տեսակետից, որ հենց զբաղված են, ներգրաված են հանքարդյունաբերության բնագավառում քաղաքացիները, շատ քիչ է լինում։ Այն դեպքում, որ նույնիսկ եմ կրկնում, խախտումների մասին ահազանգեր կամ նկատում ինֆորմացիաներ շատ ավելի մեծ են ստանում, սա ուղղակի որպես ինդիկատոր, թե ինչպիսի վիճակում է։ Տիկին Տիգրանյան, ազգային ժողովը, որպես դուք գլխադասային հանձնաժողովի նախագահ, կարևոր էր իհարկե այդ հանրային լսումները, որի մասին նշեց։ Եթե լավ կներ, որ ոչ միայն զուտ մի օրենսդրության, այլ ընդհանրապես բացասված թեմաների հետ կապված պարբերաբար լսումներ լինեն, հա, որտեղ իրապես շատ կարևոր է տարբեր շարունների ձայների ձայնը լսելի դարձնելու։ Ես հիշում եմ, ոչ թե հիշում, մենք համագործակցել ենք նաև հենց աշխատանքային օրենսդրության բնագավառում, գնահատել ենք նաև իրապես պարտավորությունների կամ միջազգային առողջ չափանիշների տեսակետից ինչքանով է մեր օրենսդրությունը, նաև կարևոր էր աշխատանքի տեսության կարգավիճակի բարձրացումը օրենսդրական փոփոխությամբ, այլ էլի ձեր տեսակետից էլ ինչ պետք է արվի։ Ի վերջո, տեսեք, օմբուդսմենը կա, մարդկանց պաշտպանը, քաղաքասարակությունը կա, փաստաբանները կան, արմիությունները կան, բայց վերջնական աշխատանքի տեսությունը ինքը առաջնային մանդատ ունեցող մարմին է, որի կարգավիճակից բացի պետք է նաև լիազորությունների, նաև ինստիտուցիոնալ կարողությունների, եթե նաև ֆինանսական եւ նաև հնարավորությունների, հա, սա կուզենայի իհարկե որպես օրինակ վերել օրենսդրական կարգավորումների տեսակետից ինչ կա այդտեղ անելու, եւ նաև ինչ ծրագրեր ունեք, ինչ պլաններ ունեք այս աշխատանքային իրավունքների պաշտպանության արդյունավետություն օրենսդրական մակարդակում իրավական մեխանիզմների առումով։ Տիկին Մանասյանը նշեց ազդարարի ըստեյության ինստիտուտի ներդրում այդ ուղղությամբ, հա, հատկապես սեռական բռնությունների հետ կապված, որտեղ զոհերը, ես չեմ խոսում ընդհանրապես, զոհերը շատ քիչ են հակված լինում իրենց խախտված իրավունքների մասին բարձրաձայնելու, երբ որ պաշտպանվածություն չունեն կամ պաշտպանվածության մեխանիզմները արդյունավետ չեն։ Սրանց հետ կապված ինչ մտադրություններ կան, եւ ընդհանրապես ձեր կարծիքը, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Սակունց։ Մի քանի խոշոր հարցերի անդրադարձակ, որոնց պատասխանելու համար շատ ավելի երկար ժամանակ է պետք, քան այն 5 կամ 6 րոպեն, որի ընթացքում պիտի մտքերս ձևակերպեմ, բայց նախ ուզում եմ իմ գոհունակությունը հայտնել այսօր այս լսարանում գտնվելուս իմ հնարավորության համար եւ իմ նախկին գործընկերներին քաղաքասարակությունից բոլորին, ոչ բոլորին, բայց մեծամասնապես այստեղ մեկտեղ տեսնելու։ Մյուս գոհունակությունս նրա առիթով է, որ հասարակական կազմակերպությունները սկսել են հետաքրքրություն ցուցաբերել աշխատանքային իրավունքների, ուրեմն ոլորտի կայացման նկատմամբ, ինչը
10 կամ 6 տարի առաջ այդքան նկատելի չէր, եւ ես դա շատ ողջունում եմ, որովհետեւ զուգահեռ գնում է ՀԿ-ների հետաքրքրվածություն եւ նաեւ դատական նախադեպեր, որոնք գալիս են մեզ օգնելու, թե ինչպես զարգացնել աշխատանքային իրավունքը, որը մեզ մոտ, ասենք, ուսանող իրավաբանների շրջանում այնքան էլ գրավիչ իրավունքի ճյուղ չէ, հետագայում աշխատանքի առումով այնքան էլ գրավիչ ոլորտ չէ, բայց բոլորս ի վերջո կամ գործատու ենք, կամ վարձու աշխատող, այսինքն այսպես թե այնպես մեզ վերաբերում է այն ամենը, ինչը կոչվում է աշխատանքային օրենսդրություն եւ աշխատանքային իրավունք։ Այս առումով ես շատ շնորհակալ եմ, որ ՀԿ-ները համախմբված կամ անջատ անում են ծրագրեր աշխատանքային օրենսդրության, աշխատանքի իրավունքի պաշտպանության ոլորտում, եւ այդ հետազոտությունները ըստ էության պատրաստի հենք են մեր օրենսդրական նախաձեռնությունների համար, այնպես ինչպես մարդու իրավունքների պաշտպանի ամենամյա զեկույցները այս ոլորտում, որոնք ուղղակի ամենա կրեատիվ էլ չասեմ, ալարկոտ պատգամավորն անգամ ուղղակի կարող է վերցնել զեկույցները եւ դարձնել հիմք իր օրենսդրական նախաձեռնությունների համար։ Հետևաբար ես խրախուսում եմ ՀԿ-ների գործելավոճ այս ոլորտում եւ մեծագույն ուրախությամբ համագործակցել եմ արժանապատիվ աշխատանքի հիմա ծրագրի շրջանակում համագործակից գործընկերների հետ, որտեղ ծրագիր ուներ տարբեր բաղադրիչներ եւ տարբեր բաղադրիչներով կարծեմ թե խմբի բոլոր ՀԿ-ների հետ տարբեր ժամանակներում հանդիպել ենք, որովհետև ըստ էության մեր հետաքրքրությունների համընկնում կար եւ այն, ինչ որ մենք փորձում ենք բարելավել, լավացնել եւ ինչը ամրագրված էր նաեւ մեր ծրագրում, աշխատանքային մեխանիզմների բարելավում, ընթացակարգերի դյուրինացում, այս ամենը կար նաեւ ՀԿ-ների ծրագրային գործունեության մեջ։ Մի հարցի առաջ անցնելով ուղղակի ուզում եմ ասել, որ մեկ բաղադրիչը վերաբերում էր ԱԱՏՄ-ին, առողջապահական աշխատանքի տեսչական մարմնի լիազորությունների կարողություններին, սա շրջանակում էլ ենք հանդիպել, այն եւ շատ կարեւոր էր, որ մենք 2019 թվականին, եթե չեմ սխալվում կամ արդեն երի սխալվում եմ հիշողությունս դավաճանում, մենք արեցինք այն, ինչը քաղաքացիությունը 13 թվականից սկսած բարձրացնում էր եւ բոլոր պլատֆորմներն օգտագործում էր այդ լոբինգը անելու համար, որի վերջո կոնվենցիոն պարտականությունը չի կարելի խախտել եւ միավորել կամ վերակազմակերպելու անվանտակ, բայց չունենալ աշխատանքի տեսչություն, եւ աշխատանքի տեսչությունը վերականգնվեց ամբողջական գործառույթներով, տեսչությունը վերականգնվեց 19 թվականի օրենսդրական փոփոխությունների արդյունքում, 21 թվականից սկսեց արդեն գործել եւ ամբողջ ծավալով աշխատանքային իրավունքի պաշտպանության գործառույթները տեսչությունը իրականացնում է, եթե սխալվեմ պարոն Սարգսյանից գողի, ԱԱՏՄ ղեկավարը արդեն հուլիս ամսից 2021-22 թվականի հուլիս ամսից տեսչությունը ամբողջությամբ անցավ, այս 24 թիվն է արդեն։ Մի խոսքով ես մնացել եմ 23 թվականին։ Այո, 20-ից դիմում բողոքներն ընդունում են, շնորհակալություն։ Եթե հետ դառնամ, թե վերջին 6 տարիների ընթացքում աշխատանքային օրենսդրությունը ինչ փոփոխություններ են կարել, պիտի ասեմ, որ ինչ մտադրություններ ունենք կամ ինչ ենք ուզում անել, դրանք ինքնանպատակ չպիտի լինեն եւ պիտի դուրս գա նրանից, թե իրավական իրար պրակտիկայում ինչ խնդիր առաջացրեց այս կամ այն նորմը, որը մենք արդացինք եւ մեզ թվաց, որ պարզ մաչելի հայերենով է, բայց տեսեք, որ գործատուները տարբեր կերպ հասկացան, օրինակ պարզագույն օրինակ աշխատանքի վայրը որն է եւ սրանից բխող գործողման իրավունք, գործողման ծախսերի փոխհատուցում, առաքիչի աշխատանքի դեպքում աշխատանքի վայրը որն է, եւ այս փոփոխությունը մենք արեցինք ընդհանրապես նախորդ տարվա մեր փոփոխություններով։ Բայց 2005 թվականից ուժի մեջ մտած աշխատանքային օրենսգրքում չկային այնպիսի կարևորագույն դրույթներ, որոնք համադրությամբ անգամ 15 թվականին հետո ամրագրվեցին այդ հարկադիր աշխատանքի արգելքի մասին նորմը, հակախտրականության նորմը, մենք չունենք օրենսդրությունում, դրանք լրացվեցին, բայց բավարար չէին հասկանալու համար, ի վերջո կամ ձեր ծրագրի անվանումից արժանապատիվ աշխատանք հիմա։ Ինչ է արժանապատիվ աշխատանքը։ Դուք որ ծրագրի անվանումը դրել եք արժանապատիվ աշխատանք եւ տվել եք որոշակի դիզայն, օրինակ արդյոք բոլորի մոտ արժանապատիվ եզրույթը նույն ընկալումներն է առաջացնում։ Արժանապատիվ աշխատանք մենք հասկանում ենք գործատու աշխատող բարեվարք հարաբերություններ,
աշխատանքային նորմալ բնականոն միջավայր, թե ֆիզիկական արժանապատիվ միջավայրը նկատի ունենք։ Ես հարցը տալիս եմ ոչ թե պատասխան ակնկալելով, այլ հարցադրում ինքս ինձ համար։ Սահմանադրությունում ամրագրված է, որ յուրաքանչյուր աշխատող ունի արժանապատիվ աշխատանքի միջավայրի իրավունք, թե աշխատանքի ազատության իրավունք, բայց աշխատանքը պիտի լինի արժանապատիվ։ Եվ վերջում, ինչ է արժանապատիվ աշխատանքը, եթե իմ ֆիզիկական միջավայրը բարենպաստ է և ես անում իմ գործառույթները, բայց հարաբերությունները, մարդկային միջանձնային հարաբերությունները չեն նպաստում, որ ես իրացվեմ ամբողջությամբ որպես աշխատող, որովհետև ես տեսնում եմ բաներ, որոնք մեր օրենսդրությունը չի ճանաչում, այդ նույն հետամտումը կամ բռնությունը կամ ոտնձգությունը, ի վերջո մեր օրենսդրությամբ ամրագրված չեն։ Այստեղ պիտի ասեմ, որ հասարակական կազմակերպությունները մեծապես նպաստեցին, աջակցեցին, եթե կուզեք ասեմ հենց իրենց լոբինգով, նախորդ տարի օրենսգրքում այդ փոփոխությունը արեցին, և դա ես համարում եմ էլի արժանապատիվ աշխատանքի բաղադրիչ։ Իմ աշխատանքի արժանապատիվ լինելը ոչ միայն իմ բավարարվածությունն է աշխատանքից, որովհետև ես ունեմ ուժ ժամված զբաղվածություն, որտեղ օրինակ ես ունեմ լավ արծատրություն, բայց ես ունեմ այնպիսի միջավայր, որտեղ ես չեմ մեկուսանում, որովհետև իմ հանդեպ կա խտրական վերաբերմունք, որտեղ ես չեմ մեկուսանում և չեմ իրացվում ամբողջությամբ, որովհետև կա վատ վերաբերմունք։ Եվ այս կանոնի սահմանումը մեր օրենսդրությունում, կարծում եմ, որ մենք մի փոքր առաջ ենք այն առումով, որ դեռ կոնվենցիան, ԱՄԿ 190 կոնվենցիան չվավերացրած աշխատավայրում բռնության արգելքի։ Մենք արդեն աշխատանքային օրենսդրությունում այդ դրույթները ամրագրեցինք։ Այստեղ մի դիտարկում ուզում եմ անել, վերջերս նայեցի վերլուծությունը նաև ԱՄԿ-ից եկած, գուցե մենք ունենք այդ նորմը եւս մեկ անգամ վերանայելու կարիք, զուտ տերմինալոգիան, եզրույթները համապատասխանեցնելու, բայց մեզ համար կարևոր էր, որ մեսիջը պետությունից գնա, որ պետությունը այդ երևույթը ճանաչում է, դրա համեմատ անհանդուրժող է, եւ իրավասում արմենին ասում է, որ դուք պատրաստ եղեք նաեւ նման գործեր քննելու։ Ես ասում եմ նաեւ որպես ուղերձ ԱԱՏՄ-ին եւ դատարաններին, որովհետեւ մարդը այս գործերով ի վերջո գնալու է պետական իրավասում արմունների մոտ, կամ վարչական մարմին, կամ դատարան։ Ինչու չեն բարձրաձայնում իրենց խախտված իրավունքների մասին, օրինակ հանքարդյունաբերության ոլորտում, ենթադրել, որ հանքարդյունաբերության ոլորտի գործատուն շատ լավ պաշտպանում է աշխատողների իրավունքները, ես ուրախ կլինեի և կողջունեի, բայց մի փոքր կասկածեմ զուտները համար, որ մենք, քանի դեռ կա աշխատանքային իրավահարաբերությունների փաստը, չենք ունենում աշխատանքի իրավունքի խախտման վերաբերյալ դիմումներ։ Եվ այդ իրավունքի խախտման մասին մենք իմանում ենք, մենք նկատի ունենք տեսչությունը կամ դատարանը, երբ որ այլևս դադարել են աշխատանքային հարաբերությունները, անձազատվել է աշխատանքից և ոչինչ չունի կորցնելու։ Այս կորցնելու հետ կապված ուզում եմ ասել, որ աշխատանքային իրավունքը ամենանաև փխրուն իրավունքն է, որը կարող են գործիք դարձնել սահմանափակելու համար անձի այլ իրավունքները, օրինակ խոսքի ազատության իրավունքը, քաղաքական հայացքների ազատությունը կամ հավաքների ազատությունը, հետևաբար աշխատանքային իրավունքի պաշտպանվածությունը շատ ավելի պիտի բարձր պաշտպանվածության շեմ ունենա, որովհետև դրանից ազատվում է նաև այլ իրավունքների պաշտպանություն, և անձը չի բացառվում, որ ունենալով ռիսկ կորցնելու աշխատանքը շատ դեպքում խուսափի իր քաղաքական, քաղաքացիական ակտիվությունը դրսևորելուց։ Սա դրա վերաբերյալ։ Ինչ մնում է աշխատանքային օրենսդրությունը փոփոխելուն, պիտի ասեմ, որ այս ժամանակահատվածում, երբ մենք օրենսդիր մարմնում քննարկում ենք աշխատանքային օրենսգրքի փոփոխությունները, հիմքը ընդունելով պրակտիկայից եկած խնդիրները և դատական պրակտիկայից եկած խնդիրները, մենք ունեցանք մի ժամանակահատված, որ մեր նպատակների զուգահեռ իրավիճակային լուծումներ ենք նաև տալիս։ Խոսքը վերաբերում է 20 թվականին COVID-ի համավարակով պայմանավորված մի քանի լուծումներ, որոնք իհարկե և դիմադրության արժանացան և արժանի քննադատության աշխատանքային իրավունքների սահմանափակման առումով, բայց պետությունը ստիպված էր գնալ դրան, որպեսզի համավարակի շղթան ուղղակի կոտրվեր։ Խոսքը վերաբերում է աշխատանքային օրենսգրքի 108 հոդվածին, որտեղ մենք ասում ենք, որ աշխատանքի
կարող գործատուն կարող է աշխատանքից ոչ թե ազատել, այլ թույլ չտալ աշխատատեղ ներկայանալ, եթե չի անցել համապատասխան այդ պատվաստումները։ Հիմա հետադարձ, որ նայում ենք, անցել է համավարակը, թվում է, որ խիստ միջոց է, բայց դա երևի միակ միջոցն է, որպեսզի մարդկանց հորդորեին, ստիպեին գնալ պատվաստումներ անելու։ Մյուս իրավիճակային լուծումը ստիպած էինք տալ, որովհետև պատահասած պատերազմի պատճառով մենք ունեինք չլուծված աշխատանքային հարաբերություններ և զինծառայության պարտականություն։ Այստեղ մենք սահմանեցինք, որ կամավոր մեկնելու կամ զինակոչի դեպքում, զորահավաքի դեպքում աշխատողի աշխատատեղ և արդյունավետությունը պահպանվում է։ Սրանք իրավիճակային լուծումներ են, որոնք մենք չենք նախատեսում, բայց մենք ինչ ունենք նախատեսած։ Պարզեցնել աշխատող գործատու հարաբերությունները, կարգավորման մեխանիզմը։ Մի մեծ հարց է այստեղ ծագում, միչև որտեղ պարզեցնել։ Մենք կարող ենք գտնվել շատ լիբերալ իմ պատկերացումներում, ես ավելի ազատական լուծումների կողմնակից եմ, բայց հենց որ պատկերացումներումս, որովհետև մի քիչ և նայելով նաև արմենցիների ներկայացուցչին, հաստատեմ, որ քանի դեռ մենք չունենք իրավական գործիքներով զինված արմիություն, ես ունեմ մտավախություն, որ գործատուին և աշխատողին տալով ազատություններ լուծելու կամ կողմերի համաձայնության որոշելու այս կամ այն հարցը, և պետությունը չմիջամտի այդտեղ, մենք ունենանք առավել չպաշտպանված աշխատանքային իրավունքներ։ Հետևաբար ստիպված են դեռ ասել, որ օրինակ գիշերայինի համար նվազագույնը այսքան պիտի տաս գործատու, սրանից պակաս չպիտի տաս, վնասակայի դեպքում այսքան կամ լրացուցիչ այսքան արձակուրդի օր այս աշխատանքի տեսակի համար, մինչդեռ մենք ունենք հակառակ տեսակետը, որ թողեք կողմեն ազատություն, իրենք որոշեն արտաժամի համար ինչքան վճարի գործատուն, գիշերայինի համար ինչքան վճարի, սա կլիներ իդեալականում լավագույն տարբերակում, բայց այս պարագայում քանի դեռ աշխատող աշխատաշուկայում առանց եթե մրցունակ չէ եւ աշխատատեղ պահանջարկը հավասարակշռված չէ, նա կկարճի իր գտած աշխատանքից եւ կանի այն, ինչ իրենից պահանջում է գործատուն։ Իսկ գործատուն, քանի որ աշխատատեղ ստեղծողն է, ինքը միշտ ունի թելադրող դիրք, որովհետեւ ըստ էության ես եմ անում աշխատանքի հայտարարություն եւ հավաքագրում կադրեր եւ ներքին կարգապահական իմ կանոնները ես եմ թելադրում, թե աշխատողն ինչ կանոններով աշխատի։ Հետեւաբար շատ լայն լիբերալական կարգավորումներ անելը այս պահին ես խնդրահարույց եմ համարում, բայց ողջամտության սահմաներում պետության միջամտությունը անհրաժեշտ է այնպիսի կարևոր հարցերում, որպեսզի աշխատողները կարողանան գոնե իրենց զգալ պաշտպանված։ Եվ վերջինը, որ մեզ բերեց COVID-ի փորձը ապացուցելու, որ փոխվել են ժամանակները եւ պետք է այդ խորհրդային գործատու աշխատող ստաբիլ ու ժամ գրաֆիկով աշխատատեղում գտնվելու եւ այլն այդ կոնցեպտից դուրս գանք եւ տանք հնարավորություն ազատել աշխատելու հեռավար եղանակով, եւ կողմեն ազատ լինեն իրենք որոշելու, որ մասը գործի կանեն հեռավար, որ մասը կանեն գրասենյակում, եւ ես կարծում եմ, որ սա լավագույն տարբերակն է, որպեսզի գործատուն նաեւ կխնայի որոշակի միջոցներ, եթե աշխատողը գրասենյակ ամենով չայցելելով, բայց անի իր աշխատանքային պարտականությունը։ Խոսքը հեռավար աշխատանքի մեխանիզմի մասին է, որը նոր ենք ներդրել, բայց ես դեռ չունեմ արձագանքներ, արդյոք այն որքանով իրացվում է։ ՀԿ-ների պարագայում ես կարծում եմ, որ շատ ավելի, եթե այդպես աշխատանքը չի պահանջում ֆիզիկական ներկայություն, ուղղակի անել աշխատանքը բարեխիղճ և ուրեմն համարվել, շարունակել համարվել աշխատող։ Իսկ մեր վերջին զարգացումները նույն շարունակել են տանել նրան, որ մենք համահունչ լինենք թվայնացմանը, բայց ոչ այնպես, որ կորցնենք ամբողջական կանտրվերահսկողությունը գործատու աշխատող հարաբերությունների նկատմամբ։ Ես սահմանափակվում եմ, որովհետև ոնց որ թե չարաշահեցի ժամանակս, հարցեր աղաչանա, սիրով կպատասխանեմ։ Շնորհակալություն Տիկին Տիգրանյան, իհարկե մենք ակնկալում ենք նաև որոշակի պարտավորությունների ստանձնումը պետության կողմից եվրոպական սոցիալական վերանայված սոցիալական խարտիայի հետ կապված, որը գիտեք նաև հոդվածների մի մասով ենք միացել, դիմելության հետ կապված խնդիրները ունենք, հա, կամ ընտիր արձանագրության հետ կապված, և ընդհանրապես պետության կողմից ճանապարհային քարտեզ ընդունելու տեսակետից վերանայված սոցիալական խարտիան ամբողջությամբ վերացնելու և կիրառելության դասն է կարևոր, ուրեմն, հարցերից մեկն է, և ես օրակարգում որոշակի փոփոխություն կատարեցի
Տիկին Գենիապետրոսյանի վերջում որպես քաղաքասարակության ներկայացուցիչ, որպեսզի լսենք պետության ներկայացուցիչների եւ օմբուդսմենի մոտեցումները եւ քաղաքասարակության տեսակից։ Ես որպես վարող ցավոք սրտի շատ բաներ չեմ կարող ասել, դրա համար հնարավորությունը դուք ունեք, թե ինչպես եք գնահատում պարտավորությունների կատարման տեսակետից, հա, եւ որ ինչ առաջանավանդ որ բավական շատ մեծ առաջարկություններ փակել դեպի դուք եք բացասարակության հիմնադրամների աչակությամբ ժամանակին, որին մասնակցել եմ նաեւ ես, ձեր կարծիքը, ձեր մոտեցումները գնահատականներ, խնդրեմ։ Չիմյան, շնորհակալություն շատ։ Իրականում այդ միջամտությունը, հա, քաղաքասարակության այս օրենսդրական զարգացումների փուլում ընդհանուր առմամբ բավականին համագործակցությունը կգնահատեի դրական, հաշվի առնելով, որ բավականին քանակությամբ առաջարկներ համատեղ, այդ թվում ՀԿՎ-ի, Transparency International, Հասարակական Կենտրոնի եւ այլ մեր գործընկեր կազմակերպությունների հետ համատեղ մենք ներկայացրեցինք, նաեւ հիմքում դնելով հենց վերանայված Եվրոպական Սոցիալական Խարտիայով ստանդարտ միջազգային պարտավորությունները, կարող եմ ասել, որ զգալի առաջարկներ քանակությամբ առաջարկները ընդունվեցին հենց առաջինից, ասենք նախնական տարբերակից ավելի դրամաշակված տարբերականացնելու փուլում, որտեղ որ մեր գնահատմամբ կային բավականին հետընթաց կարգավորումներ, որոշակի փուլում մենք արձանագրում ենք, որ նույնիսկ գործող աշխատանքային օրենսգիրքը ավելի բարենպաստ կարգավորումներ է նախատեսում, քան առաջարկվող փոփոխությունները, որոնք ի ուրախություն մեզ իհարկե վերացվեցին, խոսքը օրինակ գնում է փոխհատուցման առավելագույն շեմի նվազեցմանը մինչև 1 ամսվա միջին աշխատավարձ, որ այնուհետև հաջորդ տարբերակում հանվեց առերեբույթ մարդու իրավունքի խախտման դեպքում միայն դատարան դիմելու հետ կապված կարգավորումը, որը նույնպես վերացվեց, կոլեկտիվ աշխատանքային հարաբերությունների մասով մենք ունենք բավականին խիստ կարգավորումներ, որոնք այնուհետև հաջորդ տարբերակում նախագծի կարգավորվեցին, թեևելի չենք կարող պնդել, որ ամբողջությամբ այդ բոլոր հարցերը արժե կարգավորված եւ լուծված են, բայց այնուամենայնիվ եւ երեխաների աշխատանքի բնագավառում որոշակի փոփոխություններ սահմանվեցին աշխատաժամանակի տևողության կոնտեքստում, բայց դրա հետ նաեւ շատ կկարևորեմ կենսաթոշակային տարիքը լրանալու հիմքով, բացառապես այդ հիմքով աշխատանքից ազատելու հնարավորության վերացումը եւ նաեւ ազգային ժողովի, հանձնաժողովի այդպես շատ կառուցողական մոտեցում այս կոնտեքստում, սակայն դրա հետ միասին ունենք խնդիրներ, որոնք որ նորից շարունակական աշխատանք են ենթադրում եւ լուծումներ են ենթադրում, կարծում եմ, որ պետք է շարունակել աշխատանքը, հաշվի առնելով նաեւ այն, որ որոշ հարցեր այնուամենայնիվ չկարգավորվեցին լիարժեք ձևով, խոսքը օրինակ գնում է խտրականության հետ կապված կարգավորումներին, որոնք որ հենց Եվրոպական կոմիտեն սոցիալական իրավունքների արձանագրել էր որպես խնդրահարույց, մեր օրենսդրությամբ դրանք նույն կերպ շարունակում են գործել եւ այստեղ մենք ունենք թե խտրականության սահմանման հետ կապված անհամապատասխանություն, ոչ լիարժեքություն, թե պաշտպանող իրավունքների շրջանակի մասով, թե փոխհատուցման համակարգի մասով, որը որ թերի է։ Սրա հետ միասին մենք ունենք նաև ուրեմն ընթացքի մեջ գտնվող նախաձեռնություն, ընդհանուր, հա, իրավահավասարության եւ հատրականության նիս պաշտպանության մասին օրենքի նախագծի մասով, որտեղ որ ահագին հարցեր ըստ էության կարգավորվելու են եւ լուծվելու են, եւ այստեղ շատ կարեւոր է զուգահեռ աշխատանքային օրենսգրքի այս հատրականության առնչող կարգավորումները համապատասխանեցնել նաեւ նոր այս կարգավորումներին, որպեսի որևէ հակասություն չառաջանա եւ այն բացերը եւ թերությունները, որոնք այսօր մենք ունենք աշխատանքային հարաբերություններում հատրականությունից պաշտպանության ոլորտում, առնվազն կարգավորվեն նույն մյուս նախագծերի շրջանակներում, հա, խոսքը օրինակ վերաբերում է ոչ ընդհանուր վնասի հատուցման հարցին, որը որ համակարգային խնդիր է, ոչ միայն այս իրավունքի, նաեւ մի շարք այլ իրավունքների բնագավառում, որպես այդպեսին մենք ըստ էության գրեթե չունենք այս ինստիտուտը համաձայն օրենսդրությամբ, երբ որ խոսքը վերաբերում է մասնավոր իրավահարաբերություններին եւ իրավունքի խախտմանը, դրա դիմաց ոչ ընդհանուր վնասի հատուցման ինստիտուտին, բնականաբար այստեղ սոցիալական իրավունքների եվրոպական կոմիտեն նախատեսել է այս խնդիրը, արձանագրել է որպես խախտման համապատասխանություն,
բայց եւ այնպես մենք ունենք հիմա մարդկանցի ազգային ծրագրով այս ինստիտուտի կարգավորման ուղված գործողություն, եւ այստեղ շատ կարեւոր է, որ իրոք այս ինստիտուտը սահմանվելի արժեք ձևով չնախատեսվեն այնպիսի կարգավորումներ, որոնք հետագայում նորից խնդիրներ կառաջացնեն համաչափության տեսանկյունից կամ շրջանակի տեսանկյունից իրավունքների եւ այլն։ Հաջորդ հարցը, որ կուզենայի բարձրացնել, կապված է երեխաների աշխատանքի, աշխատաժամանակի տևողության հետ։ Այստեղ կային իհարկե բարելավումներ, որոնք ողջունելի են, բայց նորից լիարժեք չեն այնքանով, որքանով ամբողջությամբ կրկին չեն համապատասխանում հարցի պահանջներին։ Այստեղ մենք տեսնում ենք, որ հարցն ավելի կարճ ժամանակահատվածներ է պահանջում որոշակի տարիքային կատեգորիաներ երեխաների աշխատանքի համար, քան մենք ունենք օրենսդրությամբ, եւ նաեւ այստեղ կարևոր ելակետ պետք է ընդունել այն հանգամանքը, որ այստեղ նույնիսկ այդքան կարևոր չի տարիքը, որքան պարտադիր կրթության ենթակա լինելու կարգավիճակը, եւ այստեղ այս տարիքային ցեզը կարող է պետությունից պետություն տարբերվի կախվածնից մինչև որ տարիքն է երեխան պարտադիր կրթության ենթակա, եւ այստեղ նույն կարգավորումները պետք է գործեն ինչ որ մինչև 15 տարեկանի համար, հա, եւ այստեղ մենք տեսնում ենք հատկապես վերջին ուրեմն եզրակացություններով կոմիտեի, որոնք արդեն այս նախագծից հետո են ընդունվել, եւս արձանագրվում է այս խնդիրը Հայաստանի համատեքստում, եւ իհարկե չեմ կարող չնշել, որ որքան էլ մենք այս ամենը նախատեսենք օրենսդրությամբ, այս աշխատաժամանակ ավելի կրճատենք, սահմանենք, որ չի կարելի պարտադիր կրթության համար ծանոթ ժամանակահատվածում աշխատանքի ներգրավել եւ այլն, գործնականում այս ամենը շատ հրճակագրային կարող է լինել, եթե չնի պատշաճ վերահսկողություն, պատշաճ տեղեկատվություն, վիճակագրություն եւ մշտադիտարկում։ Իսկ մենք տեսնում ենք, որ իրականում նույնիսկ այս գործող կարգավորումները պարզ է, որ լիարժեք չեն ապահովում եւ այս երեխաների աշխատանքի տևողության առնչվող պահանջները բացարձակ կարող եմ ասել գործնականում ապահոված չեն, եւ այս մասով եւս կոմիտեն արձանագրում է, որ ունենք խնդիր պատշաճ վերահսկողության, մշտադիտարկման, տեսչության համար պատշաճ բավարար լիազորությունների պակասի, եւ հենց այդ հիմքով նաեւ խախտում է արձանագրում, որ դուք չեք տրամադրում բավարար տեղեկատվություն, թե գործնականում ինչպես է ապահովում, ինչպես է վերահսկվում եւ ինչպիսի խախտումներ են տեղի ունենում գործնականում։ Հաջորդ հարցը վերաբերում է այն խնդրին, որ ստեյության աշխատանքային օրենսդրության բնագավառում մենք ունենք նաև ապացման բեռի բաշխման խնդիր, այն պարագայում, երբ որ խախտվում է աշխատողի իրավունքը, աշխատողը կարող է դիմել դատարան, եւ այստեղ մենք ունենք հատուկ վարույթ, եւ հոգհուտ ուրեմն աշխատողի ստեյության կարգավորումը ապացման բեռի բաշխման մասով, սակայն այստեղ խնդիրը կայմ է նրանում, որ շրջանակը այն խախտումների, որի պարագայում այս հատուկ վարույթը գործելու է, բավականին սահմանափակ է եւ չի ներառում այն բոլոր դրսևորումները, հա, այդ թվում խտրականության դրսևորումների աշխատանքային հարաբերություններ, որոնք կարող են տեղ ունենալ, եւ այս մասով մենք ունենք օրենքի բաց։ Եթե նույն իրավահավասարության եւ խտրականությունից պաշտպանության մասին օրենքի նախագիծը այս կարգավորումները եւ դրան հարագից օրենքները կարգավորումները սահմանեն, որոշակիորեն սա նաեւ կանդրադառնա աշխատանքային հարաբերությունների նկատմամբ, սակայն նորից ես այստեղ շատ կարևոր էի արտադրության նախարարության, ազգային ժողովի եւ աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության համագործակցությունը, որպեսզի առավելագույնս արդյունավետ այդ սահմանումները տրվեն, ըստ էության ավելի գերադասելի է հենց այդ հատուկ բարիքի շրջանակներում նախատեսել նաեւ աշխատանքային հարաբերությունների բոլոր խտրականության դրսևորումների հետ կապված դեպքերը, որովհետեւ այստեղ մենք ունենք շատ ավելի մանրամասն կարգավորումներ, էքսօֆիցիո լիազորություններ, որոնք որ դատարանը իրագործում է։ Երևի ընդհանուր առմամբ այսքանը, կարող եմ ուղղակի ասել, որ բնականաբար մենք ունենք դեռևս շատ աշխատանք համատեղ տանելու, նորից ողջունելով այն կառուցողական համագործակցությունը, որ ունեցանք այս օրենսդրական նախագծերի մշակման փուլում, այնուամենայնիվ պետք է այս process-ը շարունակվի, եւ նաեւ հատկապես կարեւոր է ոչ միայն օրենսդրության այս կարգավորումների սահմանումը եւ դրանով սահմանափակվելը, այլ նաեւ հետագայում դրա պատշաճ կիրառումը, դրա հետ կապված տեղեկատվության, մշտադիտարկման եւ վիճակագրության հավաքագրումը, որը որ կհավաստի, որ իսկապես գործնականում այս օրենսդրական կարգավորումները գործում են եւ հանգեցնում են որոշակի արդյունքին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Պետրոսյան։ Իրապես սա նաև ձեր խոսքում
խոսքը վերանդրադարձակ նաև այդ մարմինների։ Տրադիկում ունակ իմար արդարադարձյան նախարարության հետ համագործակցությունը կատուն դատական օրենսգրքում կամ քաղաքացիական օրենսգրքում այնպիսի փոփոխությունների կատարումը, որը ուղղակի կապվում է կամ ազդեցություն ունի դատական պաշտպանության ուրեմն մեխանիզմների վրա աշխատանքային իրավունքների։ Ուղղակի մի օրինակ ասեմ, մեր մոտ ունեցած գործերով խտրականության դրսևորման զուգակցման աշխատանքային իրավունքի խախտման հայցերի հետ կապված։ Մի դատարանին ներկայացնում ենք, որ խտրականության ուրեմն ապացուցման բեռը պետք է ունի պատասխանողի վրա, այսինքն խտրականության զոհը, երկուսն են ներկայացնում, մի դատավոր բավարարում է, մյուս դատավոր չի բավարարում, որտեղ ինքը չի կողմնորոշում, բայց մենք կիրառում ենք, ասենք թե ընդհանրեն խտրականության վերաբերյալ գործերի քննության կոնցեպցիան։ Ինչևէ, մեր ժամանակը, քանի որ ինչպես միշտ չի բավականացնում, եկեք պայմանավորենք այսպես, բոլոր պանելների քննարկումները լսենք, վերջում նոր հարցերի հնարավորություն ունենանք, որպեսզի կարողանանք ամբողջական, հա, կարող քննարկումների ընթացքում ունենանք որոշակի պատասխաններ, այդ հնարավորությունը ծողծենք, շնորհակալություն բոլոր պանել ելույթ ունեցողներին, եւ կխնդրեմ, որպեսզի մենք, հա, մի կարճ դաթայից ուրեմն փոխենք ցուցանակները, հաջորդ պանելի ուրեմն ներկայացուցիչներին, Տիկին Քրիստինե Մարկան, խնդրեմ դուք եք արդեն պատասխանատուն հրավիրելու եւ կազմակերպելու մի քանի րոպեից ժողովուրդ։ Շնորհակալություն բոլորի հետ։ Ողջունում եմ բոլորին, այսօր ինձ հնարավորություն են ձեռվել վարել հաջորդ սեսիան, շատ կարևոր թեմայի վերաբերյալ քննարկումը, որը վերաբերում է աշխատանքային իրավունքների արտադրական պաշտպանության հնարավորություններին եւ հեռանկարներին Հայաստանում։ Ինչու եմ այս թեման կարևորում, կարևորում եմ նախ որպես աշխատող, ինչպես նախորդ խոսնակ Տիկին Հերիքնազ Տիգրանյանը նշեց, բոլորս էլ աշխատող ենք հանդիսանում եւ այդ առումով մեր բոլորիս համար շատ կարևոր է ունենալ արտադատական պաշտպանության կայացած համակարգ։ Նշեմ, որ ինչպես նախորդ քննարկմանը լսեցինք, պետությունը որոշակի քայլեր է ձեռնարկում ստեղծելու եւ զարգացնելու արտադատական պաշտպանության հնարավորությունները եւ դրանք ընդլայնելու։ Մասնավորապես տեղեկացանք եւ գիտենք նաեւ, որ 2021 թվականից մեկնարկել է աշխատանքի տեսչական մարմնի նոր լիազորություններն են սկսվել, որով պետական վերահսկողություն է իրականացվում աշխատանքային պահանջների կատարման նկատմամբ գործատուների կողմից, որը շատ դրական առաջընթաց է ըստ էության, նաև աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության կողմից ռազմավարություն է մշակվել 22-26 թվականների համար, որով նախատեսվում է արտադատական համակարգի ներդրումը եւ աշխատանքային օրենսդրության մեջ նաեւ ստեղծվել են դրույթներ, փոփոխվել են դրույթներ հաշտարության ինստիտուտի եւ արբիտրաժային տրիբունալի ներդրման վերաբերյալ։ Այս առումով ճիշտ է, օրենսդրական դաշտի որոշակի փոփոխություններ են տեղի ունեցել, արդեն ունենք գործող կառույց ԱՏՄ-ի տեսքով եւ արմիությունների մասով եւս որոշակի փոփոխություններ են տեղի ունեցել, բայց արդյոք դրանք բավարար են, որպեսզի մեր աշխատողները իրենց պաշտպանված զգան եւ իմանան, թե այս կառույցներին դիմելիս ինչպես կարող են վերականգնել իրենց աշխատանքային իրավունքները։ Ես ներկայացա, չէ՞, կարծես։ Ես Քրիստինան եմ Մարկարյան, ներկայացնում եմ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնը։ Այսօր այս ամենի մասին կխոսենք մեր խոսնակների հետ, ներկայացնեմ մեր խոսնակներին պարոն Սլավիկ Սարգսյանը, որը ներկայացնի աշխատանքի առողջապահական տեսչական մարմինը, շնորհակալություն, որ այստեղ եք, պարոն Խոդավերձյանը, որը ներկայացնում է Transparency International հակակոռուպցիոն կենտրոնը, հանրային կառավարման խորհրդատու, շնորհակալություն, որ այստեղ եք, պարոն Խոդավերձյան, Վահրամ Թոքմաջյան, կրթություն եւ համերաշխություն արմիության նախագահ, շնորհակալություն, պարոն Թոքմաջյան, որ այստեղ եք, եւ Անի Չատինյան, որը ներկայացնում է Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի իրավական բաժնի համակարգողը։ Հանդիսանում եմ։
Սկսենք երևի թե առաջին հարցս հնչեցնեմ։ Պարոն Սարգսյան, ձեզ ուղեմ առաջին հարցս։ 3 տարի է, 21 թվականից արդեն գործում է ձեր կառույցը և իրականացնում է պետական վերահսկողություն, աշխատանքային օրենսդրության պահանջների կատարման նկատմամբ։ Ինչպես կգնահատեք կառույցի գործունեությունը արդյունավետության տեսանկյունից, արդյոք այն հիազորությունները և գործիքակազմը, որ ձեզ տրամադրված են, բավարար են աշխատանքային իրավունքների պատշաճ պաշտպանության համար։ Խնդրեմ։ Հերթովա, շնորհակալություն, 21 թվականից աշխատանք իրավունքի մասով, որովհետև մեր կառույցը ավելի վաղ է ստեղծվել, այո, 17-18 թվականներից ձևավորվել, նշեմ, արձանագրեմ, թվային արձանագրությունով երևի ինչ-որ պատկեր պարզ կլինի, դիմում բողոքների և 21, և 22, և 23 թվականին նախ ընդհանուր տեսչական առնում ստացած դիմում բողոքների քանակը առելի երկրաչափական պրոգրեսը է աճել, ու եթե համեմատենք ընդհանուր դիմում բողոքները և դրա մեջ տեղի գտած աշխատանքի մասով դիմում բողոքները, կեսից ավելն են, այսինքն տեսչական առնում, եթե տարում ստանում է 600 դիմում բողոք, մոտ 400-ը աշխատանքի իրավունքի մասով է, խախտված իրավունքի մասով է, ու արդյունավետություն կամ արդյոք բավարար է, դա մի քիչ գնահատելը տեսչականի տեսանկյունից չեմ կարող ասել, որովհետև տեսեք, մենք անթատ անում ենք իրազեկման միջոցառումներ, որպեսզի քաղաքացիները ավելի շատ իմանան և իրենց իրավունքների մասին, և որտեղ կարող են դիմել այդ խախտված իրավունքների մասով, բայց ինչքան մարդա տիրապետում, արդյոք տիրապետում են ու չեն դիմում, թե չեն տիրապետում, դա ավելի շատ պետք է երևի արվի հարցումներ ու մեծ ծավալով, որպեսզի կարողանանք հստակ պատկեր ունենանք, բայց որ դիմելությունը ամեն տարի ավելանում է ու ճանաչելությունը ու գիտի մարդ հիմնականում սկսում են ավելի շատ իմանալ խախտված իրավունքի մասով որտեղ դիմեն, դա միանշանակ կարող եմ արձանագրել։ Ինչ վերաբերում է գործիքակազմին, իհարկե աշխատանքային օրենսգրքի դրույթներ կան, ամբողջությամբ մեր տեղեկատվությունը տրված վերահսկողությունը, բայց կան կետեր, որոնք ինչ-որ մեր գործառույթները սահմանափակում են, հենց ամենակարևորը աշխատանքային վեճ քնելու լիազորություն, ու այո, աշխատանքային վեճ սահմանը որտեղ է վերացում վեճի, որտեղ դեռ հլը վեճ չէ, դա անգամ դա արձանագրել այստեղից հետո վեճը, դա անգամ բարդ է տեսչական և տեսչական առնի համար և առասարակ, որովհետև եթե դիտարկենք մի տեսանկյունից, եթե կան համաձայնություն, կարող է դա դիտարկել որպես վեճ, բայց դա այդպես չի, աշխատանքային իրավունքի խախտում է, որի վերահսկողությունը տեսչական մարմինին է։ Իսկ գործիքակազմը, դուք նշեցիք նաև, որ ինչ է սպասում արդադատական, մեր կողմից ողջունվում է այդ արդադատական համակարգի ներդնումը, և կարծում եմ դրա և իրազեկման միջոցառումների միասին ընթացքով ավելի մեծ արդյունք ունենք։ Այս պահի համար երևի այսքան։ Շեցիք, որ աշխատանքային վեճերի հետ կապված խնդիրները, հա, էլ ինչ մարտահրավերներ ենք բախվել այս 3 տարիների ընթացքում, եթե անդրադառնաք։ Տեսեք, լինում են նաև հարցերը, մենք վերահսկողություն ենք իրականացնում, օրինակ, աշխատողը ստացել է կարգապահական, արդյոք օրենքի սահմաններում է ստացել, թե ոչ։ Կարգապահականը տրվել է ընթացակարգով, դա մեր վերահսկողության տիրույթում է, բայց այդ կարգապահականի գնահատական տալ, արդյոք այդ արարքի համար այդ կարգապահականը արժոն էր աշխատող, թե չէ, դա դատական կարգով է։ Այսինքն սահմանափակում, երկրորդ սահմանափակումը, որ արդեն նշեցի, մենք վերահսկողության ժամանակ արդեն շատացել են դեպքեր, որ անգամ հենց այդ հարցով նկատողությունը անգամ ուզում է բողոքարկել, մենք նաև ենք ընթացակարգերը պահված, այսինքն ժամանակին ծանուցում, սահմանման ժամանակ կատարվել բացատրություն տալու համար, և եթե որոշումը անգամ անհամաչափ ենք մենք համարում, մենք դրան չենք կարողանում անդրադառնալ, ու սա նույնպես խնդիր է, քանի որ հիմա շատացել են այդ, որ նշվեց, որ մինչև աշխատող չի լինում, աշխատող արդեն չի նորադիմում, հիմա մի քիչ արդեն շատացել են դեպքեր, երբ հենց աշխատելու ժամանակ դիմում են տեսչական մարմնի խախտված իրավունքի մասով։
Եղավ, շնորհակալություն։ Պարոն Խոդավերդյան, հաջորդ հարցես երևիտի ձեզ ուղեմ։ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնը իրականացրել է ուսումնասիրություն և գնահատել է տեսչական մարմնի գործունեության արդյունավետությունը։ Կխնդրեմ ներկայացնել մի փոքր այդ ուսումնասիրության արդյունքները և խնդրեմ։ Շնորհակալություն։ Երկե 2023 թվականի փետրվարի 1-ին այդ ուսումնասիրության արդյունքները ներկայացվել է դեմքերից մոտորապես նույն մարդիկ, որոնք ներկա են եղել, բայց կուզեմ մի քանի դրույթների անդրադառնալ։ Խնդիրը ոչ թե դրվել է գործունեության արդյունավետությունը գնահատել դիմումների կամ այլի քննության գործընթացների տեսանկյունից, այլ խնդիրը դրվել է կառույցի գործունեությունը գնահատել աշխատանքի իրավունքների նոր գործառույթները ստանալու և այդ գործառույթները կյանքի կոչելու տեսանկյունից, և այդ գործունեության գնահատման ժամանակ միանժամանակ հաշվի առնել նաև կառույցի կարողությունները, թե ինչ կարողություններով է օժտված և որքանով է կառույցը իր գործունեությունը կազմակերպում հետևյալ 4 խմբերով. առաջինը օրենսդրության համապատասխանության տեսանկյունից, որտեղ դիտարկվել է նաև ոչ միայն հայաստանյան տեսչական մարմինների մասին օրենսդրության համապատասխան գործունեությունը, այլև ԱՄԿ-ի աշխատանքի միջազգային կազմակերպության արդյունավետությունը և առևտրում աշխատանքի տեսչության կոնվենցիայի պահանջներին համապատասխանության տեսանկյունից։ Երկրորդը դիտարկվել է գործունեության կազմակերպման նրա ծրագրավորման և պլանավորման տեսանկյունից, ինչպես է կազմակերպվում։ Երրորդը կատարողականի գնահատման տեսանկյունից կառույցի, իրազեկում և այլ գործառույթների տեսանկյունից, հանրության հետ հաղորդակցություն, և չորրորդը, որը շատ նույնպես գործունեության կարևորագույն բաղադրիչ էր, բարեվարկության կոմպոնենտի տեսանկյունից, այս ընդհանուր 4 խնդիրների տեսանկյունից առաջի անգամ վեր է հանվել և սեղանին է դրվել այն խնդիրները, բացերը, կարիքները, որոնք որ կառույցը ցանկալի կլինի կյանքի կոչելու։ Այս տեսանկյունից մոտավոր չափանիշները փորձագիտական եզրակայության տեսանկյունից 30-40%-ի սահմաններում է գնահատվել, բայց դա ուզում եմ նշել, որ չկարելի բերել 2024 թվականը, որտեղ դա եղել է 21 թվականի արդյունքներով, փաստացի տվյալների և ֆակտորների արդյունքներով, իսկ անցել արդեն, ինչպես նշվեց, 3 տարի շատ արագ և բավականաչափ փոփոխություններ կան։ Հիմնական խնդիրները, որոնք դուրս են բերվել, վերաբերում են ինստիտուցիոնալ, օրենսդրական։ Մենք չենք նայել իրավիճակային խնդիրները, որտեղ եթե 21 թվականին գործառույթը տրվել էր, կադրեր չկար, հաստիկները տրամադրվել են, դրանց համար այդպես խնդիրներին մենք չենք անդրադարձել, կամ սուգաթերթերը մշակման գործընթացում էին, դեռևս այդ հարցերին մենք չենք նայել, առավելագույն ուշադրությունը վերաբերել ենք, թե որքանով է ինստիտուցիոնալ խնդիրները կապված նոր գործիքակազմերի, կադրերի վերապատրաստման, այդ մրցույթների համալերման գործընթացը ապահովելու տեսանկյունից, ինչի որ էլեկտրոնային թվային տվյալների համակարգերի կիրառման, տվյալների բազաների օգտագործման տեսանկյունից, ծրագրերի մշակման, ընդհանուր տարեկան ծրագրերի տեսչության մշակման, դրանց չափորիչները, համապատասխանությունը, բովանդակությանը, ռիսկերի գնահատման, ոլորտային վերահսկողության ռիսկերի, ստուգումների պլանի կազման գործընթացին։ Վերհանված եզրակայությունը հիմա վրա մշակել է մոտավորապես 44 կոնկրետ առաջարկություն, խմբավորված 3 խմբերով՝ օրենսդրական, ինստիտուցիոնալ կարողությունների զարգացման, քաղ ծառայության ոլորտի, այսինքն կադրերի, քանի որ տեսչության աշխատակիցները քաղ ծառայում են, և ուղղակիորեն տեսչությանը վերաբերելի առաջարկությունների փաթեթներ։ Եվ պետք է ասեմ, որ այդ խնդիրները, այդ ուսումնասիրությունը կատարվել է հենց տեսչության անմիջական օժանդակությամբ։ Մենք այնպես չի եղել, որ դեռ առանց տեսչության այդ ուսումնասիրությունը հնարավոր չէ լինի ավարտին հասնել և այդ տեսքի բերել,
երկար հանդիպումներ են եղել իրենց հետ, աշխատակիցների հետ, այդ ընթացքում տեսության ղեկավարը փոխվել, նոր տեսության ղեկավարի հետ ենք աշխատել նոր աշխատողների հետ և կարողացել ենք հարցաշարերին իրանք ամբողջությամբ և լիարժեք անկեղծ պատասխաններ են տվել, որոնք և հիմք են ծառայել շատ դեպքերում են որոշակի եզրահանգումների և առաջարկությունի մշակման։ Այս իմաստով պետք է ասեմ, որ բարձրացված խնդիրները արդյունքներ են։ Մի քանի ուղղակի դրույթներ, առաջինը, կարողությունների զարգացման տեսանկյունից։ Մենք չենք հիմնական ուշադրությունը կենտրոնացել ենք կադրերին, կադրի վերապատրաստման խնդիրներին, մոդուլներին, վերապատրաստման մասնագետների ընտրությանը, երկրորդ խնդիրը վերաբերել է կոնվենցիայի պահանջներին, հիմնական պահանջներին, իհարկե ստուգումների, այսպես ասած, սահմանափակումներ, որ ցանկացած պահի, ցանկացած ժամի տեսու չկարողանա ստուգումներ իրականացնել, որոշ չափով օրենսդրական փոփոխություններ արդեն կատարվել են, այլ նախորդ նախազգուշացման ինստիտուտը այդ երեք օրվա ընթացքում հանվել է, բայց ամեն դեպքում մոդելի ընտրության, հա, ստուգումների իրականացման մոդելի ընտրության առանձին տեսուչներին տնտեսվարողների ամրագրման և ամենօրյա հսկողության և պատասխանատվության այդ թվում գործիքի կիրառման մասով այդ մոդելը դեռևս մնում է քննարկման փուլում։ Կարևորագույն խնդիրը նաև տեսուչներին զինելը նոր էլեկտրոնային գործիքները, որ կարողանան այդ պահին տնտեսվարողի վերաբերյալ պահանջվող վիճակագրական և ինչու ոչ նաև իրենց գործունեության պայմանավորված տվյալների ամբողջ թեմարաններին հասանելիություն ունենան, որ կարողանա տեսուչը որոշում կայացնել, թե ուր է գնում, ինչի համար է գնում, ում հետ գործ ունի։ Մյուս կարևորագույն խնդիրը նաև տեսուչների, այսպես կոչված բարևարքան էլ կոնվենցիայի պահանջը, որ նրանց մասնակցությունը տնտեսվարողների գործունեության մեջ չպիտի լինի։ Մենք կուրորեն չպիտի կարգադրագիրը ստորագրվի, տեսուչին ուղարկվի ստուգումների, պետք է նախորոք իմանալ, թե տեսուչը որ տնտեսվարողների մոտ շահերի բախումներ ունի կամ անհամատեղելության խնդիրներ ունի, որտեղ չի կարող մասնակցել այդ գործընթացներին։ Այս գործիքակազմերը շատ կարևոր են և կարևոր խնդիրներից է, որ տեսուչը ծանրաբեռնված չլինի ավելորդ օրենսդրական նախագծեր գրելով։ Շատ կարևոր, ինքը առաջարկություններ պիտի իհարկե ներկայացնի, բայց ոչ օրենքներ գրելով կամ իրավական ախտերի նախագծեր մշակելով, այդ իրագործառույթը չի։ Նման գործառույթները առաջարկել ենք, որ օրինակ դուրս բերեն, որ տեսչությունը կենտրոնանա հիմնական խնդիրների վրա։ Կարևորագույն գործիքակազմերից նաև այստեղ հիշատակվեց անանուն հաղորդումների ինստիտուտը, որի էլեկտրոնային բազան կարծես թե կա, բայց օրենսդրական կարգավորումներն են։ Այս խնդիրը միայն տեսչությանը չի վերաբերում, այլև հակակոռուպցիոն քաղաքականության կոռուպցիայի դեմ պայքարի գործիքակազմերից ազդարման, այդ անանուն ազդարման ինստիտուտի ներդրումն է, որը պետք է մեր երկրում կարողանանք կյանքի կոչել և դա կաշխատի նաև տեսչական մարմինների համար։ Հաջորդ խնդիրը իհարկե վերաբերում է կատարողականի գնահատմանը։ Պետք է ասեմ, որ գործի բերումով հանրային կառավարման բարեփոխումների փաստաթղթերում կարևորվում է պետական մարմինների և տեղական ինքնակառավարման մարմինների գործունեության գնահատման ինստիտուտին։ Պետք է ասեմ, որ տեսչական մարմինների մասին օրենքը միակ օրենքն է, որը համակողմանի կոնկրետ չափանիշներով և ցուցանիշներով հստակ մեթոդիկա է տալի օրենքի մակարդակով, թե ինչպես տեսչական մարմինի աշխատանքը գնահատվի։ Մյուս պետական մարմինների համար նման մեթոդիկաներ չկան դեռևս մշակված և բարեփոխումների այս խումբը, նոր որ ունենք, այդ գործընթացի համար աշխատում են։ Շատ կարևոր նաև ծրագրային պահանջները։ Տեսչությունը ամեն տարի ծրագիր է կազմում, որը պիտի հիմնված լինի ռիսկերի վրա, և այդ ռիսկերի ստուգաթերթերը ունի, որ տնտեսվարողների մոտից դուրս է բերվում, և ոլորտային ռիսկերը, որոնք նախարարությունից պիտի ստանա, այդ ոլորտներին համապատասխան մշակի այդ ռիսկերը։ Այս գործընթացը իրականացվում է, բայց այդ ծրագրային պահանջները դեռևս չի համապատասխանում այն կարևորագույն դրույթներին, որոնք պետք է լինեն։ Ես առիթ ունեցա այստեղ գալուց առաջ նայեցի 24 թվականի տեսության նոր ծրագիրը, որը ներկայացրած, թե ասեմ, որ արմատապես տարբերվում է 21, 22, 23 թվականներից,
շատ հստակեցված է կոնկրետ ակնկալվող արդյունքներով, պատասխանատուներով, իհարկե կարիք կա գնահատման ցուցանիշներ ավելացնել, բայց դրանք մարդուն ուզում ասեմ, որ առաջընթաց նաև այս գործում կա, որ դա պետք է կապվի այն գնահատվող ռիսկերի հետ և այդ ռիսկերի գնահատման արդյունքում նոր որոշվի տեսչության աշխատանքի արդյունավետությունը։ Նոր բարեվարկության կոմպոնենտի մասին ռեֆորմները այսօր շատ ավելի արագ են առաջ գնում և տեսչությունը որպես քաղցարարության հիմնական աշխատողների և հանրային պաշտոն զբաղեցնող անձնասպասով ուզես թե չուզի ենթարկվելու է այդ դրույթներին և իրենք այսօր արդեն պատրաստի ունեն քաղցարարների վարքագծի կանոնները, որոնցով պետք է շարժվեն առաջ, շահերի բախման նոր ինստիտուտի կիրառումը պետք է տեղայնացնեն իրենց մոտ մի քանի լրացուցիչ գործիքակազմերով, որտեղ վերջ-վերջո տեսուչները վերահսկողական մեծ գործառույթներ ունեն, քան թե սովորական մյուս քաղցարարները։ Այսքանով շարաշահի մյուսների ժամանակը։ Շնորհակալություն, պարոն Խոդավերձյան, տեղյակեմ, այսինքն այս ուսումնասիրության արդյունքները ստեղության ինքնանպատակ չեն եղել և իրենք ներկայացվել են շահագրգիռ կողմերին և առաջ խաղացման տեսանկյունից և կուզեի դուք պատմեք փոխգործակցության ձեր փորձի մասին, հա՞։ Շնորհակալություն, մենք փոքրինչ ճատագովություն ենք կատարել այդ մշակած 44 առաջարկությունների կյանքի կոչելու համար։ Առաջի քննարկումը հենց տեսչությունում ենք կազմակերպել, բավականին գործնական և աջակից ենք եղել, հստակ տարանջատել ենք այն առաջարկությունները, որոնք տեսչությունը կարող է կատարել իր ուժերով և իր ունեցած ռեսուրսներով գործնականում։ Երկրորդ խումբը առաջարկությունների մենք հնարավորություն ունեցանք, Տիկին Տիգրանյանը այստեղ նշեց, հենց իր մոտ ազգային ժողովի աշխատանքի և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովում գործադիր իշխանության և այս շահագիր մարմինների տեսչական մարմինների աշխատանքի համակարգող գրասենյակի ներկայացուցիչների մասնակցությամբ քննարկել օրենսդրական փոփոխությունների հնարավորությունները, դրանց դրամաբանությունը, հաջորդականությունը, ռեսուրսների առկայությունը, ժամկետները և պետք է ասեմ, որ կա նաև քաղաքական կանգ այս տեսանկյունից այդ բարձրացված հարցերը, առաջարկությունները կյանքի կոչելու համար։ Երրորդ քննարկումը ունեցել ենք աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության փոխնախարարի մոտ և մասնագիտական վարչության մոտ, որտեղ էլի օրենսդրական դաշտի քննարկումը կապված նաև կառավարական, որ նրանք ներկայացնում են նաև կառավարման խորհրդի անդամներ են տեսչության։ Եվ վերջապես ունեցել ենք վարչապետի աշխատակազմի ղեկավարի մոտ հանդիպում, գրասենյակի ներկայացուցիչների մասնակցությամբ և մանրամասն մոտ, եթե չեմ սխալվում, 4 անգամվա փուլային քննարկումներով տեսչական աշխատանքների համակարգող գրասենյակում տեսչության ներկայացուցիչի ղեկավարի մասնակցությամբ, որ ասում են առաջարկություն, այլ առաջարկություն, բովանդակային խնդիրներով, ռեսուրսների ապահովության և այլն անցել ենք և պետք է ասեմ, մոտավոր մեկ մատների վրա 1-2 կամ 3 առաջարկություններ, որոնք որ պահանջել են ոչ միայն քաղաքական դիրքորոշում, այլև ընդհանուր ոլորտային ռեֆորմներ, օրինակ մոդելի ընտրության հարցը, օրինակ տեսչության ղեկավարության կարգավիճակի հարցը, որտեղ այսօր իրենք խոցել են քաղաքական նշանակումների տեսանկյունից, իսկ աշխատանքը մասնագիտական և նրանց պաշտպանվածության հարցը պետք է բարձրացվի։ Իհարկե լուծումներ կան, բայց ամեն դեպքում այդ լուծումները չեն բերում կարգավիճակի փոփոխությունը, ամեն դեպքում դրանք լուծել են, բայց ժամանակ են պահանջում։ Եվ վերջապես պետք է ասեմ, որ ջատակավության արդյունքում շատ ուրախալի է, որ աշխատանքի միջազգային կազմակերպության Երևանյան գրասենյակը նախաձեռնություն ցուցաբերեց, արձագանքեց մեր առաջարկություններին, հատկապես վերապատրաստման դասընթացների կարողությունների զարգացման իմաստով, և մենք մի քանի հանդիպումներ ունեցանք դոնորի հետ, որ կարողանանք ուղղորդել, թե որ խնդիրները կարողանան տեսչության համար օգտակար լինել։ Եվ ես կարծում եմ, այս առիթը օգտագործելով, քանի որ իմ գործընկերների խոսքը կտամ, որ լավ կլինի, որ բոլոր դոնորները լծվեն նաև ծրագրի
ներկայացրած առաջարկությունները կյանքի կոչելու գործում։ Սա շատ կարևոր է, որտեղ ինչքան էլ ասենք տեսչությունը, բայց տեսչության կադրերը ոչ միայն կարիք ունեն մասնագիտական, այլ կառույցի գործունեությունը ընկալելու և կառույցի նկատմամբ պատասխանատվություն ունենալու հարցով։ Եվ եթե, չգիտեմ, քանիս դեռ ծանոթ տեսչության հաշվետվություններին, ապա տեսչության բոլոր հաշվետվություններում այն տողատակով մի զգացումն է, որ իրենք կարիք ունեն կարողությունների զարգացման։ Դրանք և գույքային են, փարքաստուն օշենքային պայմանները արդեն կենտրոնական գրասենյակի համար կան, բայց մարզերում և այլ, հատկապես մարզերում տեսուչների ռեկրուտինգ բարձման և այլ աշխատանքի ընդունման գործընթացները և նրանց պաշտոնների անձնագրերը և այլ խնդիրներ ունեն, որ բարևարկության ինստիտուտը կապվի կատարողականի հետ։ Մեծ խնդիրներից մեկը տեսուչի աշխատանքը տեսչության աշխատանքի հետ կապելն է, գնահատման տեսանկյունից, որովհետև չի կարող տեսչությունը գերազանց աշխատել, եթե տեսուչը չի աշխատում, այնպես բան չի լինում։ Շնորհակալ։ Շնորհակալություն, պարոն Խոդավերդյան, համապարփակ ներկայացման համար։ Ի դեպ, արդեն ԱՄԿ-ն ակտիվ զբաղվում է տեսուչների կարողությունների զարգացմամբ, այստեղ ԱՄԿ-ի ներկայացուցիչ Նվեր Սարգսյանն է նստած, կփաստի դրա մասին, և այս բան Վաղոց, այո, գեղեցիկ ձեռնարկներ, բովանդակային շատ հարուստ ձեռնարկներ էլ ունի մշակած ձեզ համար։ Հաջորդ հարցս ուղեմ Տիկին Չատինյան ձեզ, հասարակական կազմակերպությունները մեծ դերակատարում ունեն շահերի պաշտպանության հարցում, այդ թվում աշխատանքային իրավունքների պաշտպանության։ Ձեր կառույցը արդեն վաղոց իրավաբանական աջակցության մեջ զբաղվում, և հասարակական կազմակերպությունների դերը առհասարակ այս հարցերում ակներև եղավ COVID համավարակի ընթացքում, երբ որ մոբիլիզացվեց այդ դաշտը և սկսեցին իրավաբանական աջակցություն տրամադրել աշխատողներին։ Կխնդրեմ ձեր փորձով կիսվել, գիտեմ, որ արժանապատիվ աշխատանք հիմա ծրագրի շրջանակներում, աջակցություն եք տրամադրել մոտ 400 անձանց, 500 մարդկանց իրազեկել եք, տեղեկատվական նյութեր եք բազմաթիվ մշակել, կխնդրեի մի փոքր ներկայացնել դրա մասին և ասել, թե ինչ հաջողության պատմություններ եք գրանցել այդ աշխատանքի արդյունքում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն խոսքը ինձ փոխանցելու համար։ Այո, ամբողջ ծրագրի իրականացման ընթացքում 400-ից ավելի քաղաքացիների աշխատանքային իրավունքների շրջանակներում կազմակերպությունն իրավախոհ հորդատվություն է տրամադրել, և այստեղ ամենակարևորը նաև, որ աշխարհագրական բաշխվածությամբ են այս խորհրդատվությունները տրամադրվել, այսինքն Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերից, բոլոր համայնքներում է իրավախոհ հորդատվությունը տրամադրվել, ոչ թե կոնկրետ Վանաձորում կամ Երևանում, որտեղ մեր գրասենյակն են, այլ նաև հեռավար կարգով մյուս մարզերից, Շիրակի մարզ, Վայոց ձորի մարզ, Տավուշի մարզ և այլ մարզային խորհրդատվությունները ևս կարողացել են կապահովել։ Դատական գործերի հարկը և ծրագրի շրջանակներում ենք ունեցել, և մինչ ծրագիրն ենք ունեցել աշխատանքային իրավունքների շրջանակներում, և որպես կանոն պետք է ասեմ, որ կազմակերպությունը աշխատանքային իրավունքների պաշտպանության ոլորտում դատական գործերի շրջանակներում հաջողել է, որովհետև ներկայացված հայցադիմումները մեծ ամասամբ տոկոսային հարաբերակցությամբ, ճշգրիտ հարաբերակցություն չեմ կարող նշել, բայց մոտ 90% հարաբերակցությամբ գործերը ավարտվել են մեր կազմակերպության կողմից պաշտպանության ներքո գտնվող հայցվորների իրավունքների վերականգնման դատարաններում։ Ամենահետաքրքիր գործերից, որ կցանկանայի դրանց մասին խոսել, կուզենայի նշել Վայոց ձորի մարզի մարզպետի տեղակալի աշխատանքում զբաղեցրած պաշտոնում վերականգնելու վերաբերյալ գործով, երբ որ ուղղակի վարչապետի որոշմամբ հրամանով Վայոց ձորի մարզպետի տեղակալ աշխատանքից ազատվել էր առանց փաստական և իրավական հիմնավորումներ դրանցում նշելու, և վարչական դատաանստեղության իր վճռում նշեց, որ այո, նման իրավունք կա, և հանրային
առաջան մասին օրենքի 9-րդ հոդվածի 9-րդ կետի դրամաբանությամբ վարչապետն իրավունք ունի առանց որևէ հիմնավորման աշխատանքից ազատելու, պաշտոնից ազատելու տեղակալին, անտեսելով նաև այն հանգամանքը, որ վերջինս գտնվել է 7-րդ ամսվա հղիության փուլում։ Իսկ վերակնիչ վարչական դատարանը արդարացիորեն կայացրեց մի այնպիսի վճիռ, որով ուղղակիորեն վճռում նշեց, որ վարչապետը պարտավոր էր ներկայացնել այն վարչական և այն փաստական և իրավական հիմնավորումները, որոնց համատեքստում գտնում է, որ պետք է ազատել աշխատանքից աշխատողին, այսինքն գտավ, որ որևէ ըստեյության սրանով փաստվեց նաև այն, որ աշխատանքային հարաբերությունների շրջանակն է մեզ հավասարության սկզբունքի պաշտպանության պահպանման տեսանկյունից պետք է նաև դա գործի, որովհետև հաշվի առնելով քաղաքական նպատակահարմարությունները կամ պաշտոնում նշանակման նպատակահարմարությունները եւ այլն, այս ամենը հաշվի առնելով եւս պետք է նշվեին փաստական եւ իրավական հիմնավորումները, որոնց հիման վրա գտնում են, որ պետք է ազատեն աշխատանքից եւ ըստ էության վարչական դատարանի որոշումից հետո իհարկե Վճռաբեկ Բողոք ներկայացվեց, բայց Վճռաբեկ Բողոքը վարի չընդունվեց, ըստ էության կատարվեց վարչական վերաքննիչ դատարանի վճիռը եւ վարչապետի որոշմամբ անձը նշանակվեց իր նախկին պաշտոնում։ Թերևս կցանկանայի խոսել որոշակի ժամկետով պայմանագրեր կնքելու արգելքի մասին այն դեպքում, երբ որ պայմանագրերը պետք է կնքվեին անորոշ ժամկետով, եւ այս շրջանակներում մենք Շիրակի մարզի Մարալի համայնքում գործող մշակութային կենտրոններից երկու հաստատությունից ունենք գործեր, որոնցից մեկի շրջանակներում դեռևս գործը գտնում է քննության փուլում, բայց մյուս դեպքում ունենք արդեն իրենց նախկին աշխատանքում ընդունված վերականգնված, շնորհակալություն, վերականգնված աշխատակիցներ, ովքեր դատանի վճռի հիման վրա դատանը գտավ, որ պայմանագրերը, որոնք կնքվել են այս անձանց հետ որոշակի ժամկետով պայմանագիր կնքելու հիմքերը բացակայում էին եւ պետք է կնքվեին անորոշ ժամկետով։ Հաջորդ գործով նաեւ հատկանշական է նաեւ այն հանգամանքը, որ այս պայմանագրերի հիմքում ընկած է քաղաքական հայացքներին հարելու հանգամանքը, այսինքն պայմանագրերի որոշակի ժամկետով կնքում, այնուհետև այդ նույն պայմանագրի ժամկետը իրանալու հիմքով աշխատողների հետ պայմանագրերը լուծելը հաջորդել են համայնքում տեղի ունեցած դիմընտրություններում որոշակի անձանց չսատարելը, սատարելուց հետո ինքնակամ աշխատանքից դուրս չգալը եւ այլն, խտրականության այս դրսեւորման պայմանները հայցերի ներկայացման հիմքում ընկած են եւ կցանկանային նաեւ խոսել այն հանգամանքի մասին, որ այն գործով, որը հիմա քննության փուլում է, մենք դատանից նաեւ խտրականության ճանաչման փաստի ճանաչման մասին պահանջ ենք ներկայացրել եւ դատարանները այս տեսանկյունից դեռևս կրթվելու կարիք ունեն, որովհետև փորձում ենք հասնել այն իրավակարգավորմանը, որ դատարանը ապացուցման պարտականությունը բաշխելու շրջանակներում հայցվորների վրա չպետք է դնի խտրականության փաստի հաստատման բեռը, այլ դա պետք է դրվի պատասխանողի կողմից վերաբերմունքի մասով, որովհետև չպիտի առաջնորդվի սովորական կանոնով քաղաքացի իրավական հարաբերությունների շրջանակներում, այլ աշխատանքային իրավարարության շրջանակներում, բայց հուսանք, որ Մարալիկի գործերով դատական ակտերում հենց կկարողանանք հասնել նրան, որ նախ դատանը կճանաչի խտրականության դրսևորման փաստը եւ հետո արդեն վերականգնման եւ մնացած ներկայացված պահանջների պահպանմամբ։ Այս պահին էլ այո, դատանը ապացուցման բեռի շրջանակներում հայցվորների վրա խտրականության մասով պարտավորություն դրել է, չնայած մեր կողմից ներկայացված դիրքորոշումներին, չնայած մեր կողմից ներկայացված եւ հայցի եւ ապացուցման պարտականությունների պաշտպան շրջանակներում ներկայացված հանգամանքների, այնուամենայնիվ նման բեռ դատանի կողմից պաշտպանված է եւ այս պարագայում այո, պաշտպանելով հայցվորների շահերը, փորձել ենք դատարանում փորձում ենք ապացուցել նաեւ այդ հանգամանքը։ Մեկ այլ գործով հաջողության հասանք բոլորովին վերջերս, երբ որ
վերակնիչ դատարանը աշխատանքային վեճի շրջանակներում գտավ, որ դատարանը առաջինատյալի և գործատուն պետք է հաշվի առնեին այն հանգամանքը, որ ինչի հիմքում էր դրված, կարգապական խախտում էր թույլ տվել իբր աշխատողը, և գործատուն այս հիմքով կարգապական տուժի էր ենթարկել նկատողություն առանց հաշվի առնելու են հանգամանքը, որ հայցվորը մի քանի անգամ, նույնիսկ հենց այն օրվա համար, որի համար հայցվորը ստացել է տույժ, խնդրել էր երկարաժամկետ և կարճաժամկետ արձակուրդների դրամատրոն, և տվյալ օրվա իր խնդրանքը չէր մերժվել և չէր էլ բավարարվել, և հայցվորը ուղղակի ընդմիջումից հետո չէր գնացել աշխատանքի և փորձել էր զբաղվել իր անձնական գործով, որը որ իր համար առավել կարևոր է եղել, քան աշխատանքի այդ կես օրվա ներկայանալը։ Առաջինատյանի դատարանը գտավ, որ կարգապական տույժը նշանակելը տեղին է եղել, իսկ վերակնիչ դատարանը գտավ, որ գործատուն և նաև դատարանը չէ անտեսել են հանգամանքը, որ անձը բազմաթիվ անգամներ դիմում է ներկայացրել ստանալու իրեն հասանելի արձակուրդի մի մասը երկարաժամկետ և կարճաժամկետ, և կարգապական տույժ տալով գործատուն ըստ էության ամենախիստ պահանջն է ներկայացրել և ամենախիստ խախտման է գնացել, խախտելով հիմնական իրավունքը աշխատողի արձակուրդ ստանալու դրա հնարավորությունը, և գտավ, որ կարգապական տույժը պետք է անվավեր ճանաչվի։ Գործերը իրականում շատ-շատ են, մեկ այլ գործով, որ էլի կցանկանայի այստեղ խոսել, դատարանը, դա մի փոքր ավելի վաղ գործ է, վաղ ժամանակահատվածի գործ է, քոլեջի դասախոսի, ով համատեղությամբ նույն քոլեջում ներքին համատեղությամբ էր աշխատում, հաստիկների կրճատման հիմքով աշխատանքից ազատում է այն դեպքում, երբ որ անձնական գործում կան փաստաթղթեր և դիպլոմներ, որ այդ աշխատողը իր մասնագիտական ունակություններով համապատասխանում է այդ պահին քոլեջում թափուր աշխատատեղի պահանջների և չի առաջարկել տվյալ աշխատանքը, կային մի քանի աշխատանքներ ընդհուպ մինչև տեխնիկական աշխատողի, համակարգչային օպերատորի, բայց մասնագիտական աշխատանքը, որ կար թափուր, կարող էր նաև կատարել կրճատված աշխատողը, ըստ դատարանը գտավ, որ այո, գործատուն պարտավոր էր աշխատանքի համար հաստիկների կրճատման հիմքով աշխատանքից ազատելիս հիմք ընդունել մասնագիտական կարողությունները, նաև ոչ մասնագիտականը ևս պետք է առաջարկվեր, բայց առավել ևս, երբ որ կա գործում առկա փաստատ ապացույց այն մասին, որ անձը նաև ունի այդ մասնագիտական ունակությունները, պետք է պարտադիր առաջարկվեր, և առաջարկից հետո նոր հրաժարվելու դեպքում այդ հիմքով կարող էր պայմանագիրը լուծել, և այս հիմքով աշխատողը արդեն վերականգնվեց նախկին աշխատանքում, ստացավ հարկադիր պարապուրդի ամբողջ ժամանակահատվածի իրեն հասանելի գումարը, և մինչ այսօր աշխատում է նշանակված հաստիքում։ Գործերը շատ են, կարող եմ թվարկել։ Շնորհակալություն ձեր ներկայացրածից, երևում է, որ իրոք հասարակական կազմակերպությունները կարողանում են գործուն աջակցություն ցուցաբերել, հա, մեր աշխատողներին աշխատանքային իրավունքների վերականգնման դեպքերով, և թեև դատական պաշտպանության միջոցով, բայց սա շատ լավ իրական պրակտիկա է։ Ոչ միայն արտադատական, դատական պաշտպանության միջոցով, ես սրանք նշեցի այն գործերի մի փոքրիկ մասը, որոնք դատական ճանապարհով են հաջողության հասել, բայց մեր իրավախորհրդատվության շրջանակներում շատ քաղաքացիների հետ կնքված պայմանագրերը, որոշակի ժամկետով կնքված պայմանագրերը դարձել են անորոշ ժամկետով կնքված, երբ այն պահից սկսած, երբ աշխատողը իրավախորհրդատվություն է ստացել, իրազեկվել է իր իրավունքների մասին, և դրա մասին գործատուին է ներկայացրել։ Եղել են դեպքեր, երբ որ դատական հայց ներկայացնելուց անմիջապես հետո անձինք վերականգնվել են իրենց աշխատակում, այսինքն ոչ միայն մենք հաջողել ենք դատական պաշտպանության ոլորտում, այլ նաև արտադատական պաշտպանության շրջանակներում ևս մեծ աշխատանք ենք ունեցել տարված, և հիմա էլ շարունակում ենք անել։ Տեսչական մարմնի հետ կապված, եթե առանձին հարց պետք է հնչի, կարող եմ դրա շրջանակներում ասել, եթե ոչ, տեսչական մարմնի հետ ևս հաջողված բավականին գործեր ունեցել ենք։
Քանի որ ժամանակի սողություն ունենք, ցավոք այս պայն, եթե ժամանակ մնա, պարոն Թոքմաջանին տրամադրենք։ Պարոն Թոքմաջան, արմիությունները ամենակարևոր դերակատարումը ունեն աշխատանքային իրավունքների պաշտպանության գործում, որպես արտադատական պաշտպանության միջոց, թեև գիտենք, որ օրենսդրական բազմաթիվ բացեր կան, գործիքակազմի խնդիրներ ունենք, հանրային ընկալումների վստահության խնդիր կա հետխորհրդային երկրներում, այդ թվում նաև Հայաստանում արմիությունների հանդեպ։ Այ դուք որպես կրթություն և համերաշխության արմիության ղեկավար, հա, ինչպես եք հաղթարում և ինչպես եք արձագանքում այդ խնդիրներին, կխնդրեմ ձեր կառույցի փորձով, հա, կիսվել և ներկայացնել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն դժվարությամբ, քանի որ բոլորը կովեցին, մեկը պետք է լինի, չէ՞, որ դժգոհի, այդ դժգոհողը ես կլինեմ, հա։ Մարդկության պատմության նորձագույն ստեղծագործություն կա, ներողություն, ամենահանճարեղ ստեղծագործությունը իմ կարծիքով Յարոսլավ Հաշեկի «Քաջարի զինվոր շվեյկի» արկածները, դեղ գրած է շիֆրի մասին, հա, երբ որ գործեր են կարվում, ասում է, հնչում է շիֆրը, գրում է շիֆրը, տպում է շիֆրը, թղթով ամեն ինչ ճիշտ է, լավ է։ Ես իմ ասածը չի ենթադրում, որ մեզ հետ աղջկիր չեն են օրենսդրական փոփոխությունները, որոնք որ տեղի են ունեցել, մենք դա ակտիվ մասնակցում ենք և իհարկե շարունակելու ենք մասնակցել, բայց այն, ինչ մենք խոսում ենք մեծ հաշվով, դա փակ շրջանակների խոսակցություն է։ Լայն առումով դա կապ չունի կամ էական ազդեցություն չունի հայաստանյան աշխատաշուկայի բերակրողի աշխատողի հետ։ Հիմա տեսեք, իմ գործընկերը ներկայացրեց 400 թիվը մենակ է ծրագրի շրջանակներով։ Այդ թիվը էապես և անդադ աճում էր, երբ մենք գնում էինք մարզեր դասընթացների։ Մեր ծրագիրը կոչվում է արժանապատիվ աշխատանք, բայց մենք խնդիր ունենք աշխատողների զգալի մասին բացադրելու, թե նախ ինչ է աշխատանքը, մինչև թե ինչ է արժանապատիվ աշխատանքը։ Ստեղ մարդիկ ինչ-որ առաջնահերթություններ էին նշում, նախորդ պանելի բանախոսները, հա, բայց իմ կարծիքով մեր առաջնահերթությունն է աշխատողների մի զգալի մասի ներկայացնել աշխատանքային պայմանագիրն ինչ է, կարտալ այդ աշխատանքային պայմանագիրը։ Գիտեք, արմիությունների մասով, այո, կա վստահության դեֆիցիտ, սա սոցիալական, հասարակական, փճացած հարաբերությունների հետևանք է։ Այսինքն մենք ինչ ենք ուզում, որ մարդիկ չվստահեն դատարաններին, մարդիկ չվստահեն իշխանությանը, մարդիկ չվստահեն ոստիկանությանը և այլ համակարգերին, բայց վստահեն արմիություններին, սա չի լինելու, սա փոխկավակցված խնդիրների փունջ է, հա, իր բացասական ժառանգությունով, որը հաղթահարել է շատ բարդ է լինելու, չափազանց բարդ է լինելու։ Հիմա իհարկե շատ լավ է, որ տարբեր կառույցներում տեղի ունենում փոփոխություններ այս ոլորտում, և շատ լավ է, որ արդեն մենք գնում ենք ու խոսում ենք մարդկանց հետ տեղերում։ Ես միշտ այդ բանը քարոզը անում եմ, որ ցանկացած գործընթաց, երբ որ մենք սկսում ենք, մենք պետք է դրան անդրադառնանք կետային, ասենք գնանք ու տեղում հասկանանք մարդու խնդիրը։ Մենք կարող ենք մարդուն 100 տեղ ուղղորդել, բայց աշխատանքի միջոցով մարդը լուծում է իր սոցիալական, գոյաբանական, ինչքից բխող կարիքների համափունջը։ Եվ այն սոցիալ բևեռացվածության պայմաններում, որում գտնվում է Հայաստանի Հանրապետության բնակության զգալի մասը, մարդը լուծում է օրվա հացի, կոշիկի, կենսական ինչ-որ բաների խնդիր, և ինչքան ուզում ես իրեն իրավունքներից բացատրի, ինչքան ուզում ես պաշտպանության մեխանիզմներ ցույց տուր, շատ դեպքերում ինքը ստորադասելու է կենսականը այդ մեխանիզմներին, որոնց մասին որ մենք այսօր խոսում ենք։ Այսինքն շատ դեպքերում մենք չենք անդրադառնում իրականությանը, օրենքները լավ է թող լինեն, որ այդ մեխանիզմները գործեն կամ ինչ-որ պահի կարողանենք բոլորով համատեղ աշխատացնել, բայց իրականությունը լրիվ այլ տեղ է։ Այսօր մենք ունենք բազմաթիվ ոլորտներ, որոնք մեր աշխատաշուկայի զգալի տոկոսն են կազմում, և այդ ոլորտները աշխատանքային տարական իրավահարաբերությունների առումով կարգավորված չեն, սկսած
առաքիչների աշխատանքի ոլորտից, հա, վերջացած տաքսիստներով ու անչափահասներին շարունակաբար սեզոնային եւ ոչ սեզոնային աշխատանքներ առելուց։ Այս ես լասում եմ բանը, այսբերգի գագաթը, ես չեմ մտնում այն մյուս, հա, ավելի սոցիալական բարձր պատասխանատվություն պահանջող դաշտեր։ Այս առումով մեր ծրագիրը բավականին կարևոր առաքելություն ուներ, որովհետև կոնե 5-600 մարդու մարզերում, հա, բացատրեց, հա, իրազեկեց, հանրայնացրեց իրենց իրավունքները, վանին շատ ճիշտ նկատեց դա։ Մենք ունեցանք ծրագրի շրջանակներին բազմաթիվ դեպքեր, երբ որ գործերը չհասան դադարան։ Մենք ունենք բազմաթիվ վարչական դժեր նկատողություններ եւ այլ տեսքով, երբ որ մտնում էինք գործատուի այդ բանակցությունների մեջ, գործատուն հասկանալով հետևանքները դա հանում էր։ Նաև այս ծրագրի արդյունքներ մեր մոտ դպրոցներում կան 30, հիմա արդեն Արցախի տեղանունից հետո 41,000 ուսուցիչներ, հա, դպրոցներում համընդհանուր տարածված պրակտիկա էր որոշակի ժամկետով բանի կնքումը աշխատանքային պայմանագրերի, եւ ամեն տարվա վերջում կանչում էին աշխատողներին, ցանուցում էին տալիս, որ արտադրական ծավալների նվազման պատճառով դու կարող ես սեպտեմբերից կորցնես աշխատանքը։ Հիմա այդ պրակտիկան վերացրեցինք։ Ինքն ինչ է նշանակում արտադրական ծավալների նվազման պատճառով կորցնես աշխատանքը, երեխեքը չկացան, վերացան, հա, այդ արտադրական ծավալը ուր գնաց։ Եվ այլն, եւ այլն, եւ այլն։ Քան որ մենք ֆիքսված ենք ճիշտ կրության ոլորտի աշխատողների շահերի պաշտպանության վրա, բայց սա չի նշանակում, որ մենք զուգահեռ գործեր չենք ունենում։ Ամփոփելով, ու պատասխանեմ, ուր է պարոն Սակունցը գնաց, իրեն հայտնի չէր դեպք, երբ որ գործադուլ էր կազմակերպվել, ես ուզում էի անպայման հանրադառնալ, որովհետև 2019-ին մենք կազմակերպել ենք այդ գործադուլը եւ հաջողել ենք դրա արդյունքում, մեր պահանջները բավարարվել են, հա, որոշ դեպքերում սոցիալական գործընկերությունը հատկապես սոցիալական հարցերի նախարարության եւ գրության նախարարության հետ շատ պրոդուկտիվ է եղել, հա, մենք վերականգնել ենք մոտ 700 շուրջ 700 աշխատողի առողջապահական ապահովագրության հարցը, որը պարոն Արգամիչի կառավարությունից սկսած ականջի հետև գծած եկել, հասել է ժառանգությունը, որևէ մեկը դրան լուծում չեր տալիս։ Վերջերս նաև լուրջ փոփոխություն տեղի ունեցավ կապված կամավոր ատեստավորման եւ այլ հիմքերով, հա, աշխատանքի ձրկվելու այդ աշխատողների հետ, երբ որ նախարարությունը լի գործընկերային կնաս փոփոխություններ եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Սրանք շատ կարեւոր են, բայց ի՞նչն է այստեղ առանցքային, որ դրանք լավ մարդկային հարաբերությունների շուրջ են կառուցված մեծ հաշվով։ Դրանք համակարգային չեն, լավ կլիներ, որ դրանք լինեին համակարգային։ Այն ամենը, ինչ մենք քննարկում ենք, լավ կլիներ, որ աշխատողը, որը որ այս երկրի հիմնական բարիք ստեղծողն է, նույն արմիությունների, հա, նույն ոլորտային նախարարության, նույն տեսչական մարմնի, նույն ՀԿ սեկտորի պաշտպանությունը, գուրգուրանքը զգար ամեն օր։ Սա մենք չունենք։ Եվ քանի դա չունենք, այդ հասարակագիտական եւ սոցիալական մտքի ճգնաժամի պարագայում եւ պայմաններում, որը մեզանում այսօր ակնհայտ է, արկա է, մենք շատ բան չենք հաջողելու։ Հիմա մեր բաներում, միջին մասնագիտական ուղղվածությամբ քոլեջներում, որտեղ ծավալդողները դառնալու են աշխատաշուկայի հիմնական շարժիչ ուժը, ասենք աշխատանքային իրավունքի բաղադրիչ են, հանես ստորադաստված, որ այդ կրթությունը կյանքի մասին չի։ Դեռ ինչ որ ծեռնարկներ են բարդ իրավաբանական տերմիններով գրված, որոնցից իրավաբանները շատ դժվարությամբ անգամ գլուխ կհանեն, ուր մնաց թե վաղը մյուսօր լեսար կամ հացթուղթ դարձող մարդը։ Ես կանե շնորհակալություն եմ ասում։ Շնորհակալ եմ շատ, երևի թե շարշայինք արդեն մյուսների համբերությունը եւ ամփոփենք։ Որոշակի ֆինանսական միջոցներ Եվրոմիությունը համաձայնվեց ուղղել Արցախից բռնի տեղահանվածների աշխատանքային, հա, կարիքների եւ նրանց ընդհանրապես պատկերը, աշխատանքային որպես ռեսուրս պատկերը եւ նրանց իրավունքների պաշտպանության վիճակը ուսումնասիրության անհրաժեշտություն, որպեսզի քաղաքականություն իրականացնողները ունենան ձեռքին գոնե այդ փաստաթուղթը աշխատաշուկայում եւ զբաղվածության խնդիրը ապահովելու համար, եւ
APR կազմակերպությունը հանրային հետազոտությունների կենտրոնը, չէ՞, երևի ասոցիացիան։ Հասարակական հետազոտության առաջատար խումբը Լիանա Բալյանի ղեկավարությամբ այդ հանձնարարությունը կատարեց, մեր վաղուցվա գործընկեր նաև հասարակական հարցումների եւ կարծիքի ուսումնասիրության առումով մենք մեր վստահելի գործընկերը եւ հիմա սիրով խոսքը տրամադրեմ ձեզ ներկայացնելու հնարավոր չափով ամբողջական ուրեմն պատկերը կամ եզակացությունները կամ իրավիճակը։ Շնորհակալ եմ պարոն Սակունց ներկայացնելու համար։ Ինչպես նշեց պարոն Սակունցը, ուրեմն 2021 թվականից մինչև 24 թվական ծրագրի շրջանակներում իրականացրել ենք սոցիոլոգիական ուսումնասիրություն, պլանավորված էր, որ պետք է արվել 1200 ելակետային հարցում եւ 1200 վերջում, հա, ամփոփիչ հարցումներ, հետազոտություն, սակայն արցախցիների հետ ապրիլ 23 թվականի սեպտեմբերի վերջին տեղ ունեցած իրադարձությունների արդյունքում մենք որոշեցինք, որ պետք է ուսումնասիրության առանցքը մի փոքր փոխենք ու արցախցիներին դիտարկենք։ Ասեմ, որ ընդհանուր առմամբ ծրագրի շրջանակներում իրականացվել է 2400 հարցում եւ հարցումները ինչպես արցախցիների պարագայում, այսինքն Արցախից բռնի տեղահանված անձանց պարագայում, այնպես էլ Հայաստանում բնակվողների շրջանում ընտրանքը բաշխվել է ամբողջ հանրապետությունով մեկ, այսինքն այն մարզերում, որտեղ որ եղել են ավելի շատ բնակեցված, այնտեղ ավելի շատ հարցումներ են իրականացվել, որտեղ քիչ ավելի քիչ, այսինքն պահպանվել է համամասնությունը։ Ես, ահա, սլայդերը փոխվում են, շատ է նյութը, ահռելի քանակությամբ նյութ ունենք։ Մենք երկու ուսումնասիրությունների ժամանակ էլ փորձել ենք տեսնել աշխատանքային պայմանները։ Ելակետային ուսումնասիրության ժամանակ մեզ հետաքրքրել է, այսինքն թիրախավորել ենք աշխատող բնակչության աշխատանքային պայմանները, գոհ են, գոհ չեն իրենց աշխատանքային պայմաններից, ինչպիսի խնդիրների են բախվում, խտրականության դրսևորումներ արդյոք կան թե չկան, մի մեծ հատված ունեցել են կարմիությունների վերաբերյալ, ունեն արդյոք կարմիություն թե չունեն, եւ արդեն ամփոփիչ փուլով մենք իրականացրել ենք մի երկու մասով, մի մասը վերաբերվել է զբաղվածության խնդիրների պարզաբանմանը, մյուս մասը արդեն իսկ աշխատանք գտած, ուրեմն Արցախից տեղահանված անձանց աշխատանքային պայմանների ուսումնասիրություն։ Նյութը բավականին ծավալուն է, քանի որ մենք էլ չունենք ժամանակ, հա, այսպես ժամանակը մեր սպառվեց։ Ես չեմ առադառնա ամբողջ այդ մեր նախատեսած թեմաներին, սակայն այս պրեզենտացիան, ինչպես նաև նախորդ երկու հետազոտությունների արդյունքները տեղադրված են մեր կայքում, ինչպես նաև Հելսինկյանի կայքում, կարող եք մտնել այդտեղից ավելի մանրամասն տեղեկատվություն ստանալ։ Հա, ես մի ավելացում եմ անեմ, որ ինչպես իրականացվել է աշխատող բնակության շրջանում, այնպես էլ գործատուների շրջանում, այսինքն այնտեղ կգտնեք աշխատողների հետ առանձին զեկույց, գործատուների հետ առանձին զեկույց, եւ երրորդը արդեն Արցախից բռնի տեղահանված անձանց վերաբերյալ։ Մի քանի կարևոր թվեր եմ ուզում ներկայացնել, ուղղակի շատ արագ եւ հակիրճ։ Արցախից բռնի տեղահանված անձանց 84.7%-ը նշել է, որ իրենք այնտեղ ունեցել են աշխատանք։ Սակայն հարցման արդյունքում պարզվել է, որ 73%-ը բոլոր հարցվածների փնտրել են այստեղ աշխատանք, եւ Հայաստանում աշխատանք գտել է միայն 42.9%-ը։ Այսինքն բավականին մեծ զանգված, ովքեր որ չեն կարողացել գտնել աշխատանք։ Աշխատանքի ոլորտները բավականին մեծ փոփոխություն են կրել Արցախում եւ Հայաստանում։ Եթե Արցախում մարդիկ մեծամասամբ զբաղված էին, օրինակ 47.9%-ը աշխատել են պետական մարմնում, 21.4%-ը ուժային համակարգում, ապա Հայաստանում պատկերը այլ է։ Արդեն այստեղ ունենք 36-ի սլայդ, որ հետ գնանք, կտեսնենք, որ 36.5%-ը Հայաստանում աշխատում է
մեծ եւ միջին ձեռնարկություններում, այսինքն եթե Արցախում այդ ոլորտում զբաղվածները 10% էին ընդամենը, հիմա Հայաստանում ավելի շատ են այդ ոլորտներում, իսկ այնպիսի ոլորտ, ինչպիսին ուժային կառույցներ, թե այնտեղ օրինակ 23% էր, Հայաստանում 3% է հասել, այսինքն բավականին մեծ տարբերություն։ Հետո քննարկել ենք, թե արդյոք իրականացնում են այնտեղ իրենց աշխատանքին համապատասխան աշխատանք, եւ ընդհանրապես 30% էր, որ իրենց աշխատանքը համապատասխանում էր այստեղի իրականացրած եւ Արցախի իրականացրած աշխատանքի ոլորտը, ներ պլյուս մինուս մի 5%-ով տարբերվում էր պաշտոնը, հա, մարդիկ ավելի շատ գնում են ոչ իրենց մասնագիտական աշխատանք իրականացնելուն, ոչ իրենց պաշտոնին համապատասխան աշխատանք իրականացնելուն։ Հետաքրքրական էր, որ երկու փուլով էր իրականացվել ուսումնասիրությունը, մեկը երբ որ նոր էին եկել Հայաստան, եւ մյուսը արդեն այս վերջերս, ու բավականին մեծ տարբերություն կար արդեն կարծես ադապտացվածության դրսևորում, հա, որ եթե սկզբում օրինակ շատ աշխատանք չգտնելու պատճառների մեջ նշվում էին աշխատավարձի ցածր լինելը, հիմա արդեն դա էլ ոնց որ ավելի փոքր տոկոս է կազմում։ Ինչ վերաբերվում է գործատուի վերաբերմունքին աշխատողների նկատմամբ, մասնավորապես Արցախից Հայաստան տեղափոխված անձանց, տեղահանված անձանց, բավականին բարձր էին դրական վերաբերմունքը և ավելի լավ, քան մյուս աշխատողներին, այսինքն դրական տրամադրվածությունը, քանի որ այստեղ ունենք արմիության ղեկավարը, հա, այստեղ է, ես կուզենայի արմիության վերաբերյալ թվերը հնչեցնել, որ ուրեմն եթե ելակետային հետաքրքրության ժամանակ արմիությունների, ուրեմն աշխատավայրում արմիություն ունենալու հանգամանքը նշել է հարցվողների 32.2%-ը, ապա Արցախից Հայաստան տեղահանվածների միայն 13.6%-ը, ընդ որում բավականին քիչ են հանդիսանում արմիության անդամ։ Ու էլի չեմ ուզում մանրամասն խորանալ բոլոր թվերի վրա, կարող եք տեսնել, բայց երբ որ համատում ենք առաջին հետազոտությունը եւ երկրորդ հետազոտություն, տեսնում ենք, որ մի փոքր աճել է լավատեսական տրամադրվածությունները, այսինքն եթե սկզբում ենք հարցում ենք, եթե աշխատանք չգտնեք, ինչ կանեք, ասում են մի անշնակ կգնանք երկրից կամ կփնտրենք միջև որ գտնենք, հիմա կգնանք երկրից պատասխանը ավելի քչացել է եւ աճել է, կփնտրեմ այնքան ժամանակ միջև որ գտնեմ։ Նույնը վերաբերում է Հայաստանի ապագային, ինչպես եք տեսնում Հայաստանի ապագան, եթե սկզբում վատատեսական տրամադրություններ էին, ապա հետո արդեն լավատեսական։ Ես փորձեմ այսքանով շատ համառոտ ներկայացնել ու խոսքը տրամադրել գործընկերներիս, եթե հետաքրքրող հարցեր կլինեն, կարող եք նայել ու դիմել։ Շնորհակալ եմ։ Սիրելի գործընկերներ, այսպիսով սկսում ենք այսօրվա քննարկման ամփոփիչ պանելը, պանելային քննարկումը, և քանի որ հիմնովին մեր գրաֆիկից շեղվել ենք, ես առաջարկում եմ, որ մեր բանախոսներին ես ուղեմ մեկական հարց, նրանք ամփոփ ներկայացնեն իրենց ասելիքը, ապա նաև հնարավորություն տանք ձեզ ուղելու հարցեր այսօրվա ողջ օրվա ընթացքում ելույթով հանդես եկած բանախոսներին։ Այս պանելային քննարկման ընթացքում մեր բանախոսներն են Ազգային ժողովի պատգամավոր Զարուհի Բաթոյանը, Հայաստանի արհեստակցական միությունների կոնֆեդերացիայի նախագահ Էլեն Մանասերյանը, Սոցիոսկոպ հասարակական կազմակերպության ծրագրերի ղեկավար Նվարդ Մարկարյանը և Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի նախագահ Արթուր Սաքունցը։ Ես Արևիկ Սահակյանն եմ, ներկայացնում եմ Ֆակտոր տեղեկատվական կենտրոնը, շատ կարճ ասեմ, որ այս ծրագրում Ֆակտոր տեղեկատվական կենտրոնը, կամ ձեզ առավել հայտնի Ֆակտոր TV-ն, իրականացրել է իրազեկման կոմպոնենտը, մենք լուսաբանել ենք ծրագրի շրջանակներում բոլոր մեր գործընկերների activity-ները, ընդհանրապես աշխատանքային իրավունքի հետ կապված թեմայի շուրջ բոլոր զարգացումները, պատրաստել ենք հատուկ տեսանյութեր աշխատանքային իրավունքների խախտման կոնկրետ դեպքերի վերաբերյալ, և պետք է նշեմ, որ ունեցել ենք դրական
դեպքեր, երբ այդ իրավունքները վերականգնվել են, բացի այդ պատրաստել ենք նաև իրազեկող անիմացիոն տեսահոլովակներ, որոնք ունեցել են շատ մեծ դիտումներ, եւ նաեւ իհարկե ապահովել ենք մեդիա ուղեկցություն մեր գործընկերների մարզային այցերի եւ քննարկումների ընթացքում։ Այսքանը, եւ հիմա ես առաջարկում եմ, որ մենք խոսենք այն մասին, հաշվի առնելով այսօրվա ընթացքում տարբեր բանախոսների կողմից բարձրաձայնված հիմնախնդիրները եւ կատարված աշխատանքը, նկատի ունենալով այն, որ աշխատանքային օրենսգիրքը հիմնովին փոխվել է վերջին շրջանում, եւ ըստ էության 266 հոդվածից 122-ը փոփոխվել են, սակայն, ինչպես տեսնում ենք, կան շատ խնդիրներ, եւ ես տեսնում էի, որ Տիկին Բաթոյան, դուք շատ ուշադիր արձանագրում էիք նախորդ բանախոսների ասացները, եւ սկսենք ձեզնից, պիտի խնդրեմ նշեք, որոնք են, ահա, այդ ամբողջ ինֆորմացիան հաշվի առնելով, առաջնահերթությունները աշխատանքային իրավունքների ոլորտում բարելավման ուղված, պարզ ասած, որն է լինելու, տվյալ դեպքում ներկայացնում եք իշխանությունը, օրենսդիր մարմինը ձեր տնային աշխատանքը առաջիկա տարիներին, խնդրեմ։ Շնորհակալություն, ուզում շնորհակալություն հայտնել նախ մեր նախորդ բոլոր բանախոսներին, որովհետև բոլորի բարձրացրած հարցերը եւ մտահոգությունները արդիական են, եւ նաեւ այն փաստը, որ մենք կարծես օրակարգում չենք տեղավորվում, սա էլ է փաստում այն մասին, որ ասելիքը շատ է։ Ես փորձեմ կարճ անդրադառնալ, որովհետև մի քանի բան էլ նույնիսկ ջնջեցի, որովհետև կարծում եմ ամենակարևոր, համաձայնելով նախորդ, ուրեմն, բանախոսների բարձրացրած խնդիրների հետ, ուզում եմ մի քանի ուղղակի հիշատակում անել։ Ես կարծում եմ, որ շատ կարևոր է այս պահին քննարկվող իրավահավասարության մասին օրենքը, որ կառավարության մեր գործընկերներն են մշակում եւ արդեն մի քանի աշխատանքային քննարկումներ են ունեցել թե հասարակական կազմակերպությունների, շահագրգիռների, թե ազգային ժողովի հետ։ Հետևաբար, ես առաջիկայում կարծում եմ, նաեւ իդրաֆտը ԵՄՈՒ-ում կտեղադրվի, եւ մենք հույս ունենք, որ այս տարվա աշնանը արդեն օրենքի նախագիծը հնարավորություն կունենան քննարկելու ազգային ժողովում։ Ինչով է սա կարևոր, այստեղ մենք ունենալու ենք խտրականության հիմքերը, որտեղ բնականաբար փաթեթում կներառվեն նաև այս, ուրեմն, մեղքի բաշխման, այսինքն այստեղ, հա, մեղքի ապացուցման են մոտեցումները, որոնց մասին խոսեցինք, այսինքն քաղաքացիական դատավարության օրենսգիրքը ևս կներառի այդ փոփոխությունները, հետևաբար սա ևս նոր հնարավորություններ կտա տարբեր հիմքերով պայմանավորված խտրականությունը, ուրեմն, մերժելու, հատկապես նաև իհարկե աշխատանքային օրենսգրքում, թեև մենք էլի ունենք աշխատանքային օրենսգրքում այս դրույթը, բայց այդ համակարգային փոփոխությունը նաև քաղաքացիական դատավարության օրենսգրքում, ես կարծում եմ, որ նոր հնարավորություններ մեզ կտա։ Ես շատ կարևորում եմ արտադատական մեխանիզմի ներդրումը, որի ուղղությամբ իհարկե մենք աշխատում ենք, կառավարությունը աշխատում է, բայց ես մեր գործընկերներին ասել եմ, որ անձամբ ես այդքան էլ բավարարված չեմ տեմպերով, որովհետև դա շատ կարևոր մեխանիզմ է, որը մեզ առաջին հերթին թույլ կտա կանխարգելիչ աշխատանքներ իրականացնելու, որովհետև անընդհատ նաև այս իրազեկման բարձրացման գործընթացներում ավելանում է նաև բողոքների, իրավունքի պաշտպանության գործընթաց, այսինքն դիմումների, բողոքների թիվը, հետևաբար մենք ունենք նաև այս մեխանիզմը, որը մինչև դատարանը կամ նույնիսկ դատարան գնալու անհրաժեշտություն չլինի եւ կօգնի մարդկանց իրացնելու իրենց, ուրեմն, իրավունքը։ Բացի այդ, ես եւ իմ գործընկեր Տիկին Տիգրանյանը մի նախագծից ենք հիմա քննարկում կառավարանելու մեր գործընկերների հետ, հասարակական կազմակերպությունների մասին օրենքն է, որտեղ մենք կրկին ուզում ենք հնարավորություն տալ հասարակական կազմակերպություններին առնվազն խտրականության դեպքերով դատարան ներկայանալու իրավունքը ունենալ։ Այս պահին, գիտեք, այդ իրավունքը ունեն միայն բնապահպանական եւ հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքներով զբաղվող հասարակական կազմակերպությունները։ Մենք այս պահին քննարկում ենք բոլոր կազմակերպություններին, իհարկե կոնկրետ չափանիշներով, բայց հատկապես խտրականության դեպքերով, եւ հույս ունեմ, որ սա էլ որոշ չափով էլի կնպաստի աշխատանքային իրավունքների, մասնավորապես կանանց կամ գենդերային, ուրեմն, խտրականության դեպքերով գործերին, որոնք հասարակական կազմակերպությունները կիրականացնեն։ Եվ վերջում մի բան եմ ուզում նաեւ շեշտել,
Իսկապես, եթե մեր ես բոլոր փոփոխությունները անիմաստ կլինեն օրենս դրական իմաստով, եթե մենք չունենանք իրացման մեխանիզմներ եւ հնարավորություններ, ինձ համար այս պահին ամենակարևոր ուղակը տեսչական մարմինն է, տեսչական մարմնի կարողությունների զարգացումը եւ այստեղ ինչպես որ Transparency մեր գործընկերները նշեցին, թե ինչպես են իրենք իրականացրել այդ վերա ուսումնասիրությունները եւ նաեւ խորհրդատվությունները, այսինքն նույնիսկ այդ ծրագրի շրջանակում, այդ ներդրման շրջանակում բավականին բարեփոխումներ են եղել եւ այստեղ ես կարծում եմ, որ նաեւ մեր միջազգային գործընկերները պետք է հատուկ ուշադրություն դարձնեն տեսական մարմինների կարողությունների զարգացմանը։ Դրանք կլինեն այո ինստիտուցիոնալ զարգացումներ եւ որի արդյունքում էլի մենք այսպես անձերից կախվածությունը աստիճանաբար, հա, կնվազի։ Այս իմաստով նաեւ իմ կոչն է եւ մեր գործընկերներին, հատկապես հասարակական եւ միջազգային կազմակերպությունների, որ հատուկ ուշադրություն դարձնեն մեր տեսական մարմնի կարողությունների զարգացման, այստեղ էլ մենք իհարկե պատրաստական ենք, եթե դրա համար կա ունես դրական փոփոխությունների կարիք, դրանք իրականացնենք։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Բաթոյան, ոչ միայն կարողությունների զարգացումը, հավանաբար նաև գործիքակազմի ընդլայնումը կոնկրետ տեսչական մարմնի հետ կապված, ինչի մասին արդեն խոսեցին մեր գործընկերները, ես խոսքը փոխանցելով Տիկին Մանասերյանին կխնդրեի նաև շեշտադրում կատարել այն հարցի վրա, թե բացի օրենսդրական կարգավորումները, բացի այդ գործիքակազմը, որը ինչ որ չափով արկա է, այն անշուշտ բարելավման շատ տեղ ունի, ինչ է պետք անել, որպիսի ունենանք այդ գործիքակազմը կիրառելու մշակույթ, ունենանք միջավայր համապատասխան, որպիսի մարդիկ վստահեն եւ հասկանան, որ կարող են այդ գործիքակազմը կիրառելով հաջողություն գրանցել։ Սա մի խնդիր է, որին մենք միշտ բախվել ենք տարբեր աշխատանքային իրավունքի խախտումների վերաբերյալ, տարբեր դեպքեր լուսաբանելիս։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Նախ ողջունում եմ ծրագրի արձանագրած հաջողությունները, որովհետև իրավամբ շատ կարևոր է, որ աշխատանքային իրավահարաբերություններին բոլորս ենք անդրադառնում, որտեվ դա մեր ամենօրն է։ Մենք ամեն օր գնում ենք աշխատանքի եւ առանց աշխատանքային իրավահարաբերություններում լինելու ուղղակի չենք կարող մեր կենսապահովումն ապահովել։ Նախքան հարցին անդրադառնալ, ես կուզենայի մեր դեռևս առաջին բանախոսների ասացին անդրադառնալ եւ դրա հետ միասին ասել, որ մեր խնդիրը իրազեկվածության բացն է։ Տարիներ շարունակ Հայաստանի Արմենիայի Կոնֆեդերացիան նշում է քաղաքացիների եւ ընդհանրապես աշխատող մարդու համար իրազեկվածության բացի խնդիրը, այսինքն մենք չենք ձևավորել այդ մշակույթը իրազեկ լինելու, մենք չենք ձևավորել մշակույթ ցանկացած փաստաթուղթ ստորագրելուց առաջ կարդալու գոնե աշխատանքային պայմանագիրը եւ հասկանալու, թե քո աշխատանքային պայմանագիրն անորոշ ժամկետով է կնքված, թե որոշակի ժամկետով։ Երբ եւ վերջում ի վերջո իր կամքով աշխատանքից ազատման դիմում գրելու, հետո միայն դրա մասին բողոքելու մասին խոսելը, կարծում եմ, լրիվ անիմաստ է եւ մեզ համար իրական առաջնահերթ է, որպեսզի մենք սկսենք աշխատանքային իրավահարաբերությունների վերաբերյալ եւ ընդհանրապես քաղաքացիական իրավահարաբերությունների վերաբերյալ կրթություն ապահովել դեռևս մանկապարտեզից, որովհետև մենք այս խնդիրն ունենք։ Մենք ունենք չկրթված աշխատաշուկա մտնող քաղաքացիներ։ Իրական մարմինների կոնֆեդերացիան վերջին 2 տարվա ընթացքում առելի աշխատանք է փորձում անել այս ոլորտում։ Մենք նախորդ տարի ամբողջ տարին աշխատել ենք քոլեջների ուսանողների հետ, փորձել ենք նրանց հետ, իհարկե կրթության նախարարության հետ համագործակցության արդյունքում եւ մեր միջազգային գործընկերների հետ, քոլեջների ուսանողներին որոշակի դասաժամերի ընթացքում մեր ուրեմն մասնագետները փորձել են հասկացնել եւ սովորեցնել ինչ է աշխատանքային իրավունք։ Այս տարի մենք դա անում ենք բուհերի ուսանողների համար եւ կարեւոր չէ դա պետական թե մասնավոր բուհ է, ելի բնականաբար կրթության նախարարության հետ համագործակցության, բայց սա շատ քիչ է, որովհետեւ սա չի տալիս այն
ինստիտուցիոնալ համակարգային մոտեցումը։ Պարզ է, որ սա սեմինարի նման մի բան է եւ 1-2 ժամ է եւ ինքը ոչինչ չի տալու, այլ շատ քիչ բան է տալու։ Այլ հարց է, որ այդ երեխաները հետագայում նաեւ կարողանում են կոնտակտներ ունենալ, կապվել մեզ հետ, հետագայում նաեւ աշխատաշուկա մտնելուց, բայց մենք խնդիր ունենք աշխատաշուկայի սուբյեկտներին կրթելու, որովհետեւ աշխատաշուկայում ոչ միայն աշխատողներ են, այլ նաեւ գործատուներ են։ Մենք անընդհատ պահանջներ ենք տալիս աշխատողներին, թե ինչպիսին պիտի լինի աշխատողը, բայց որևէ պահանջ չկա նաև, թե ինչպիսին պիտի լինի գործատուն, սա էլ է խնդիր։ Եվ շատ դեպքերում գործատունները, բայց ներեցեք նաև հակառակը, ինչ որ մասով, որովհետև բազմաթիվ գործատուներ բողոքում են, որ առկա կարգավորում, այո։ Իրականում, եթե ես որպես գործատու հիմա խոսեմ, այո, կան նաև խնդիրներ, որոնք գործատուի համար են խնդրահարույց լինում, բայց այսինքն մենք այս համապարփակ պիտի լինի այս մոտեցումը, հա, եւ ինքը առաջին հերթին կրթությանն է վերաբերում։ Կուզենայի նաեւ անդրադառնալ գործադուլներին, որտեւ սրա մասին էլ մենք խոսեցինք, պարոն Սաքունց, այո, եղել են գործադուլներ եւ կան նաեւ հաջողած գործադուլներ, բայց Հայաստանի Հանրապետության իրավական դաշտի պայմաններում մենք պարզապես չենք կարող իրացնել օրինական գործադուլի իրավունքը սահմանադրական, որովհետև խոչընդոտներն այնպիսին են աշխատանքային օրենսգրքի 74 հոդվածով սահմանված, որոնք պարզապես թույլ չեն տալիս արմիությանը կազմակերպել օրինական գործադուլ, այդ բոլոր գործընթացները եւ ընթացակարգերը պահպանելու ճանապարհին։ Սա մեծ խնդիր է մեզ համար եւ տարիներ շարունակ մենք բարձրացրել ենք այս հարցը, նույնիսկ աշխատանքի միջազգային կազմակերպության մակարդակում ենք բարձրացրել և մի քանի անգամ դիտողություններ է ստացել Հայաստանի Հանրապետությունն այս առումով, և դրանով է նաև պայմանավորված 74 հոդվածում եղած վերջին փոփոխությունները գործադուլի մասով, որը էլի բնականաբար ենթատեքստ ունի և էլի խնդիրներ է ստեղծում, բայց նաև ասեմ, որ հանքարդյունաբերության ոլորտում այո, խախտվում են աշխատանքային իրավունքներ, և այս պահին էլ մենք դատարանում գործ ունենք հանքարդյունաբերության ոլորտում խախտված իրավունքի վերաբերյալ, մեկ գործը շահել ենք, մյուսը ընթացքի մեջ է, և գործը վերաբերում է արմության նախագահի նկատմամբ խտրական վերաբերմունքին, որին պարզապես թույլ չի տրվում մտնել գործարան և տեսնել աշխատանքային պայմանները։ Մենք հենց այս ծրագրի շրջանակում այդ դեպքը լուսաբանում ենք։ Այո, այո, դուք լուսաբանում եք։ Այո, մաքուր երկաթի գործն է, շնորհակալ եմ, որ լուսաբանել եք, բայց այսօր էլ հուլիսի 18-ին է իհարկե լինելու դատարանի վերջնական, այսպես ասած, դատական ակտի հրապարակումը, տեսնենք թե ինչ կլինի։ Ամեն դեպքում այս պահին մենք դեռ ունենք եւ վերջին, այսպես ասած, հարցազրույցը, որ ճյուղամիությունը տվել է, 3 ենք տեղադրել, այնպես որ եթե հետաքրքրի կլինի, մեր սոցիալական ցանցերում կարող եք գտնել։ Այնպես որ, բայց պիտի ասեմ, որ գոնե շատ դեպքերում մենք կարողանում ենք հարցը լուծել սոցիալական գործընկերության շրջանակներում, միջնորդագրեր ներկայացնելու միջոցով։ 2023 թվականին մենք 633 բողոք ենք ստացել բանավոր եւ գրավոր, եւ դրանց մեծ մասը էլի լուծվել է առանց դատարան հասնելու, այնպես որ ես կարծում եմ, որ մեզ համար առաջնահերթություն է նաեւ արտադատական համակարգը ունենալու մասով, որտեղ մենք շատ տարիներ շարունակ սրա մասին խոսում ենք եւ հուսամ, որ մենք կհասնենք դրան։ Իհարկե արմենների ասին օրենքը մեզ համար առաջնահերթ է, եւ կարծեմ բոլորից, որովհետեւ մենք անընդհատ պահանջում ենք արմիություններից լինել ակտիվ, լինել այս անել, սա անել, բայց ինքը գործի քակած ուղակի չունի դա անելու համար, եւ հուսամ, որ մենք այս տարի էլի այս մասով կկարողանանք լուծումներ գտնել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն նաեւ ձեզ։ Ես խոսք ուզում եմ փոխանցել Նվարդ Մարգարյանին, կխնդրեմ ձեզ նաեւ նշել այն առաջնահերթությունները, որոնք դուք եք կարևորում, և նաև նշել ինչ դեր եք, դերակատարություն եք տեսնում դուք ձեզ դրանում, և փոխգործակցության ինչ հնարավորություններ եք տեսնում։ Շնորհակալություն, քանի որ աշխատանքային իրավունքների մասին արդեն շատ խոսվեց, ես չեմ ուզում կրկնվել, բայց ցանկանում եմ ձեր ուշադրությունը հրավիրել մի այնպիսի երևույթի վրա, որը դեռևս չենք քննարկել։ Տեսեք, աշխատանքը կամ զբաղվածությունը իրենք միտված են աղքատության հաղթահարմանը կամ մարդկանց մոտ բարեկեցության ապահովմանը, բայց մենք վերջին շրջանում Հայաստանում, ինչպես նաև ամբողջ աշխարհում ականատես ենք դինոմի երևույթի, որը կոչվում է
զբաղված աղքատություն, այսինքն մարդը զբաղված է, բայց միևնույն ժամանակ աղքատ է, ու սա շատ արդիական խնդիր է Հայաստանում։ Եթե նայում ենք վիճակագրական կոմիտեի կողմից հրապարակված տվյալները, ապա կարող ենք տեսնել, որ Հայաստանում զբաղված բնակչության 43-ից 45% աղքատ է աղքատության վերին գծի սահմաններում, ինչը այնպիսի խնդիր է, որը մեզ շատ մտածելու տեղ է տալիս, երբ որ նայում ենք, թե ովքեր են հատկապես խոցելի զբաղված աղքատության տեսանկյունից, տեսնում ենք, որ սրանք հիմնականում այնպիսի տնային տնտեսություններն են, որտեղ որ ընտանիքի միայնակ ծնողով ընտանիքներն են, կամ այնպիսի ընտանիքներ են, որոնք ունեն շատ երեխաներ, բազմազապակ ընտանիքներն են, կամ գյուղատնտեսական գործունեությամբ զբաղվող մարդիկ են, ու այնպիսի մասնագետներ են, որոնք որ մասնագիտական գործունեությունը չի ենթադրում կոնկրետ մասնագիտական հմտությունների ունենալ, այսինքն ցածր մասնագիտական կարողություններ ունեցող աշխատողները, ինչպես նաև հազվագյուտ մասնագիտություն ունեցող մասնագետներն են, բայց այստեղ նաև շատ կարևոր է նկատելը, որ աշխատաշուկան շատ փոխվել է հատկապես վերջին տարիների ընթացքում, այսինքն հիմա մենք տեսնում ենք, որ շատ աշխատանք կա ավելի թվային տիրույթում, և շատացել են մարդիկ, ովքեր որ աշխատում են ինչ-որ տարբեր application-ներով, տարբեր հավելվածներով, որոնց մասին մենք ընդհանրապես ոչ մի տեղեկատվություն չունենք, թե ովքեր են այս մարդիկ, որտեղ են աշխատում, ինչ աշխատանքային հարաբերություններ ունեն, ով է ընդհանրապես գործատուն, և արդյոք այստեղ ինչ-որ աշխատանքային իրավունքների հարց կա, թե ընդհանրապես չկա, և արդյոք հնարավոր է որևէ կերպ հետամուտ լինել այդ իրավունքներին այս դեպքում։ Այո, ու այստեղ շատ կարևոր է մեզ համար հասկանալ նոր տենդենսները, ինչպես աշխատաշուկան փոփոխվում, և ինչ նոր մարտահրավերներ են նետում մեր առաջ, ու շատ մեր համար հատկապես տարօրինակ էր նաև նկատելը, որ այդպես կոչված ֆրիլանս աշխատանք կամ ինչ-որ թվային գործիքներով աշխատանքը այսօր համարվում է շատ եկամտաբեր աշխատանք, բայց մենք միևնույն ժամանակ տեսնում ենք, որ հենց այստեղ զբաղված մարդիկ են, հենց այդ զբաղված աղքատները։ Մյուս կողմից նաև պետության կողմից իրականացված զբաղվածության ծրագրերը հաշվի չեն առնում այս փոփոխությունները, ինչպես նաև շատ մեծ բաց կա, թե աշխատաշուկայում ինչ հմտությունների կարիք կա, և թե ինչ է առաջարկում պետությունը այս ամենի հետ կապված, և մենք այս հակակշռումը նաև տեսնում ենք սոցիալական աջակցության կամ մատուցված սոցիալական ծառայությունների ծրագրում, որտեղ հատկապես խոցելի են արդեն իսկ խոցելի խմբերի ներկայացուցիչները, և նրանց համար իրականացվում է այնպիսի ծրագրեր, որոնք նրանց պարզապես մրցունակ չեն դարձնում աշխատաշուկայում, և թույլ չեն տալիս, որպեսզի իրենք ճեղքեն, այսպես ասած, աղքատության շղթան և դուրս գան աղքատությունից։ Մյուս կողմից էլ նաև մեր հետազոտությունների ընթացքում մենք տեսել ենք նաև հանրային շատ դժգոհություն սոցիալական աջակցության ծրագրերի հետ կապված, ինչը մեր համար առնվազն շատ տարօրինակ էր, որովհետև այնպիսի երկրում Հայաստանում, որը որ բնակչության կեսից շատ քիչն է, որ աղքատ է, և կեսի շատ քիչ մեծ մասն է, որ կարելի համարել միջին և բարձր խավի բնակիչներ, այսպիսի բացասական վերաբերմունք կա աղքատության նկատմամբ հենց բնակիչների կողմից, և իրենց մեղադրում են շատ սեփական աղքատության մեջ, այսինքն այնպիսի մի իրավիճակում, որտեղ աղքատությունը շատ համակարգային խնդիր է, և պարզապես անհատական ջանքով երբեմն հնարավորություն դու չես ունենա դուրս գաս այս աղքատության շղթայից, առնվազն տարօրինակ էր տեսնել նման վերաբերմունքը, բայց ամեն դեպքում, որպես զբաղվածության ոլորտի առաջարկություն, ավելի շատ հնչում էր, որ պետք է բարձրացվեն սոցիալական երաշխիքները զբաղվածության ոլորտում, ինչը հնարավորություն կտա ինչպես մարդկանց դուրս գալ այս աղքատության շղթայից, այնպես նաև երաշխիքներ ստեղծել աշխատանքային իրավունքների պաշտպանության համար կամ պարզապես տվերից դուրս գալու համար, և դրան
կարող են նպաստել օրինակ համապարփակ առողջապահության ապահովագրության ներդրումը, որը հա այսօր գիտենք, որ օրինակ տաղկատության սոցիալական նպաստ ստացող ընտանիքների ինչ որ մի մասը ցանկություն ունի մնալու հենց այդ համակարգի մեջ, որովհետև այնտեղ լուծվում են իրենց առողջապահական կարիքները, իսկ Հայաստանում առողջապահությունը շատ թանկ է եւ առաջին նպաստող գործոնն է աղքատության հասնելու համար եւ գրպանային ծախսերով Հայաստանը առողջապահության վրա ծախսած գրպանային ծախսերով Հայաստանը առաջին երկրներից է, եւ սա կարող է ինչ որ մի քայլ լինել այս համակարգային խնդիրները լուծելու համար։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր առաջնահերթություններ նշեցիք, եթե կարելի է պարոն Սակունց մինչ ձեզ խոսքը փոխանցել է, ես էլ մեկը օգտվելով առիթից նաեւ, որ օրենսդիր մարմնի ներկայացուցիչ կա եւ ՀԿ սեկտորի այսքան գործընկերներ, ես կարծում եմ, որ նշեցիք, որ խոսեցիք աշխատանքի շուկայի փոփոխ ությունների մասին, հեռավար աշխատանքի ֆրիլանս եւ տեխնոլոգիաների հետ կապված այն մարտահրավերները, որոնք առաջանում են աշխատանքային իրավունքների տեսանկյունից, ես կարծում եմ, որ շատ կարեւոր եւ շատ արագ զարգացող մարտահրավեր է նաեւ արհեստական բանականության ներդրումը եւ այդ ներդրման արդյունքում աշխատանքային իրավունքների ոլորտում առաջացող խնդիրները։ Այս պահին դա միգուցե թվում է, որ այդքան էլ ակտուալ չէ, կան շատ ավելի սուր խնդիրներ մեզ համար, բայց հաշվի առնելով, թե ինչ արագությամբ է այդ ոլորտը զարգանում, ես կարծում եմ, որ շատ մոտ առաջիկայում արդեն հստակ կարգավորումների անհրաժեշտություն կառաջանա։ Շնորհակալություն եւ խոսքը փոխանցեմ պարոն Սակունցի։ Պարոն Սակունց, քանի որ սկզբում ասացիք, վարողը ես եմ, կաշկանդված եմ ասել, հիմա վարողը դուք չեք, այնպես որ ասեք ամեն ինչ ամփոփելով եւ առաջնահերթությունները եւ ընդհանրապես այսօրվա ընթացքում հնչած բոլոր բանախոսների ասելիքի հետ կապված ամփոփիչ ձեր խոսքը խնդրեմ։ Շնորհակալություն Տիկին Արևիկ։ Ճիշտ ասած, ես չգիտեմ, մենք երևի ժամանակ ունենք, չէ՞, նաև հարցերի թե չունենք։ Ցավոք։ Ես ուզում եմ իհարկե նաև առաջ հերթին շնորհակալություն հայտնեմ Եվրոմիության աջակցության համար, որ հնարություն ունեցանք գործընկերների հետ միասին այն ինչ որ հիմա ներկայացրեցինք այդ ամենը ունենալ։ Արդյունքների մասին, որ ասեմ, ծրագիրը այդպիսի մեծ ինչ որ արդյունքներ, ես ձեզ ազնվորեն եմ ասում, համակարգային փոփոխության հասնելու հնարավորություն չի եղել, բայց արձանագրվել է այդ համակարգային փոփոխության հասնելու հնարավորությունը եւ այն բնագավառները, որոնցում պետք է ուղղակի շարունակել աշխատանքը։ Երկրորդը, իհարկե, շնորհակալություն գործընկեր կազմակերպություններին եւ Transparency International-ին եւ կրթություն եւ համերաշխություն կազմակերպության եւ ֆակտորին ձեզ այդ ընթացքում նաեւ լուսաբանելու եւ նաեւ APR-ին, հա, առաջատար հետազոտությունների խմբին, որը այդ հետազոտությունը իրականացրել է, եւ բոլորին, եւ բոլոր պանելային բոլոր քննարկումների մասնակիցներին։ Ինչ կարող եմ ասել, առաջինը իհարկե իրավունքի, ցանկացած իրավունքի պաշտպանության, դրա իրականություն դարձնելու համար թիվ մեկ պատասխանատուն պետությունն է։ Մենք արձանագրում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը դեռևս պատշաճ ջանքեր չի գործադրում, մեղմ ասած, եթե դիվանագիտական, Հայաստանի Հանրապետությունում աշխատանքային իրավունքների պաշտպանության ուղղությամբ։ Մի օրինակ ընդամենը, ինչպիսի կարգավիճակ ունի պետական եկամուտների կոմիտեն, որը զբաղվում է բյուջետային եկամուտների ապահովմամբ, հարկերի, որոնք վճարողները մենք ենք, եւ ինչպիսի կարգավիճակ ունի առողջապահության եւ աշխատանքի պետական տեսչությունը։ Սա արդյոք զոր, այսինքն այնտեղ, որտեղ քաղաքացին ունի միակ պարտականությունը, եթե դա պարտավոր է կատարել եւ դա գտնում են, որ պետք է պատշաճ բարեխիչ հարկատու լինի, այդ պարտականության նկատմամբ ինստիտուցիոնալ հնարավորությունը, ֆինանսական հնարավորություն, աշխատավարձ, կառուցվածքային ահռելի է։ Ու մի հատ առողջապահության, ես հասկանում եմ, որ շատ վրդովությունից բան ասեցի, բայց ես ունեմ, դա չի բանանի անդրադա։ Եվ դրա կողքին դնում ես քաղաքացու աշխատողի իրավունքի պաշտպանության ուղղությամբ
պետության ռեսուրսը, անհամեմատ են, սարուզոր, հա, ոնց որ, չգիտեմ, ջոմոլունգման և մեկ է Մարինյան միջվածքը, հա, ինչքան անհամեմատ է, սա ցուցանիշ է, սա որպեսզի հասկանանք, թե ինչպիսին չպետք է լինի աշխատանքային իրավունքների պաշտպանության բնագավառում պետության պարտավորությունը։ Սա մեկ, երկրորդը մեր սահմանադրությամբ իրապես չի ամրագրված, դե մենք դա ժամանակին պարոն Սարգսյան հիշում եք, հետազոտել ենք Տիկին Տիգրանյանը այստեղ չի, մեր մոտ չի ամրագրված աշխատանքի իրավունքը, ամրագրված աշխատանքի ընտրության իրավունքը։ Մենք չենք ասում, երբ որ աշխատանքի իրավունք, դա ենթադրում է, որ պետությունը պարտավոր է և ինքը չէ բոլորին աշխատանքով ապահովի, բայց պետության քաղաքականության հիմքում պետք է լինի իրավունքի ապահովման ուղղությամբ ջանքերը, հա։ Եվ այստեղ իհարկե զբաղվածության քաղաքականությունը եւ այլն դա ունենում է բարի կամքի ցանկության դրսևորում, ներողություն, որտեղ սահմանադրական պահանջ չի աշխատանքի իրավունքը, այլ աշխատանքի ընտրության իրավունքն է, խնդրեմ։ Հաջորդը, որը շատ լուրջ խնդիր է, մենք ժամանակին մի հատ պեսի քննարկում արեցինք բիզնես և մարդու իրավունքները։ Գիտեք, մոնոպոլ այնպիսի կառույցներ, ինչպեսին են ասենք, Զանգեզուրի պղնձածուլական գործարանը, Վիոլա ջուրը, էլեկտրական բաղշի ցանցերը, հա, որոնք ծառայություններ են մատուցում և մոնոպոլ են։ Այդ մոնոպոլ հիմնարկները ընդհանրապես մարդու իրավունքների կոնցեպտի տեսակետից դրանք համարվում են ψևդոիշխանության մարմիններ, և որոնք ունեն նույն պարտականությունները մարդու իրավունքների տեսակետից, ոնց որ ասենք թե պետական մարմինները, հա։ Եվ այս առումով պետության հսկողությունը, ընդհանուր մինչև լիցենզիա տրամադրելու, գործունեություն իրականացնելու շրջանակներում աշխատանքային իրավունքների պաշտպանության հարցը առաջին պլանում չի դրված։ Տեսեք, որևիցե մի գործարար, որը սկսում է բիզնեսը, իր լիցենզիայի կանոնների մեջ հստակ սահմանված աշխատանքային իրավունքների պաշտպանության վիճակը։ Ոչ, ժամանակին Հայաստանը Եվրոմիության հետ ուներ GSP Plus այդպիսի մեխանիզմը, որով սահմանվում էր, որ Հայաստանի Հանրապետության շրջանակում արտադրված ապրանքներ Եվրոմիության շուկա կարող են գնալ, և այնտեղ չափանիշ կար աշխատանքային իրավունքի, եթե հիմնարկում պահպանվում են։ Իհարկե GSP Plus-ից Հայաստանը դուրս եկավ, բայց չեմ կարծում, որ մենք այդ պարտականությունից դուրս ենք եկել։ Կա իրական արդյունավետ վերահսկողություն կամ մեխանիզմներ, որի մասին բազմիցս խոսվեց, որպեսզի բիզնես ոլորտի առջև նույնպես դրվի աշխատանքային իրավունքների պաշտպանության վիճակը, չկա, չունենք այդ։ Եվ ի վերջո, ցույց տվեք հանրային որևից է խոսույթ ազգային ժողովում, քաղաքական իշխանության կամ ղեկավարության, հատկապես կառավարության, որ ես նկատություն եմ առանձին նախարարության, վարչապետ, ազգային ժողով, որտեղ աշխատանքային իրավունքների վերաբերյալ հարցը անկյունակարային լինի, խոսույթի առումով։ Դուք խոսում եք կրթության բնավ, ես համաձայն եմ Տիկին Մանասերյան, բայց եթե այդ կրթական հաստատություններ աշխատողների իրավունքները չեն պաշտպանված և երեխաները տեսնում են, ուզում եք հազար սեմինար անցկացրեք, այդ երեխան տեսնում է, որ իր ուսուցչի իրավունքը պաշտպանված չի, աչքի առաջ, որտեղ այդ ուսուցչի եթե մի հատ բան խոսա, կարող են աշխատանքից հեռացնեն և իրան սովորացնում են մենք աշխատանքային իրավունքների պաշտպանությունը, կասես զեռ են առնում։ Այս կողմից մեզ ասում են ոնց պետք է պաշտպանել, բայց ինձ սովորոցնող ուսուցչի աշխատանքային իրավունքները պաշտպանված չեն։ Սա փաստ է, չէ՞, կրթական համակարգում հատկապես։ Եվ ամենթարապես ամենամեծ գործատուն պետությունն է։ Ամենամեծ գործատուն պետությունն է։ Մարսպետը փոխվեց, մարսպետանի աշխատակազմում տեղի ունեն փոփոխություն արմատական։ Նախարարը փոխվելու դեպքում չեմ ասում ծավալով, բայց անպայման փոփոխություն է լինում։ Սա ի՞նչ է նշանակում։ Սա նշանակում է աշխատանքային իրավունքների պաշտպանությունը ապահովված չէ։ Ես կարծում եմ, որ մեր ամենահիմնական ուղերձը, որ պետք է լինի, պետությունը առանձնահատուկ ուշադրություն պետք է դարձնի, առանցքային ուշադրություն դարձնի, քաղաքացիների ոչ միայն ընտրական իրավունքների, այլ ընտրողների աշխատանքային իրավունքների պաշտպանության վրա, առանց որի հնարավոր չի ընտրողների ընտրական իրավունքի պաշտպանությունը, առանց որի հնարավոր չի հիմնարար իրավունքների պաշտպանությունը, որտեղ մարդը կենսամիջոցները հայթայթում է աշխատանքի միջոցով։ Եթե աշխատանքային իրավունքի հետ կապված խնդիր կա, ապա կենսամիջոցների վրա ազդելու հնարավորություն կա, և հետևաբար բովանդակային ընտրություն կատարելու ազատության հետ կապված խնդիր կա։ Ես բոլորիս հաջողություն եմ մաղթում, ես առավել քան օպտիմիստ եմ, պարզեմ ասում ձեզ, որովհետև այն, ինչ որ մենք խոսում ենք, և այլ առաջ չենք էլ կարող խոսել։ Խոսում ենք առանձին դեպքերում, բայց
չէին կարող սենց ինչ-որ հարցեր առաջադրել, չեմ ասում ինչ պատշաճառուշադրությունը, մենք խոսեցինք նախարարության հետ համագործակցության, ազգային ժողովի հետ համագործակցության, բայց քաղաքական պատասխանատվության մակարդակը համեմատություն բերեցի պետական եկամուտների կոմիտեի առաջապահության աշխատանքի պետական տեսչության, անհամեմատ են, անհամաչափ են իրավունքների աշխատանքային իրավունքների պաշտպանության նկատմամբ պատասխանատվությունը և քաղաքացիների կողմից միակ պարտականության կատարման նկատմամբ բանը, պետության ուրեմն վերաբերմունքը, անհամաչափ են։ Սա երբ որ կհավասարեցվի այս խտրական վերաբերմունքը պարտականության կատարման և իրավունքի պաշտպանության նկատմամբ, այդ տարբերությունը կվերացվեն, ժամանակ մենք կարող ենք ասել, մենք ունենք առաջընթաց, բայց դա մեր նպատակն է ելնելու հաջողություն բոլորիս արժանապատիվ աշխատանքով Հայաստանում ապրելու համար։ Հիմա, այո։ Շնորհակալություն, պան Սաքունց, շնորհակալություն բոլորը, ավ հարցեր կան, խնդրեմ, խնդրեմ։ Քաղաքական արձակ։ Կարևոր հարցեր քննարկվեցին, հարցեր աշխատանքային իրավունքի, զբաղվածության քաղաքականության մասին, արա պարոն Սաքունց, համադրության մեջ տվյալ ձևակերպումը չկա, բայց գոյություն ունի 122 կոնվենցիա ԱՄԿ-ի ընդունված ԱՄԿ-ի կոմից և Հայաստանը վավերացվել այդ կոնվենցիան այդ վերաբերում զբաղվածության։ Այդպես ուղիղ բխում է որոշակի, որ ոչ թե որոշակի, այլ ուշ պարտավորություն ունի Հայաստանի Հանրապետությունը այդ ուղղությամբ քաղաքականություն մշակելու։ Ավելին, շատ շուտով արդեն հանրային քննարկում կդրվի նաև զբաղվածության ռազմավարությունը, զբաղվածության ծրագրի մասին խոսվեց, շատ ասեմ ձեզ զբաղվածության նախկին ծրագրի, որոնց մասին դուք դատողություններ եք ներկայացնում քաղաքացին, իրանք գոյություն չունեն, չեն գործում, որովհետև իրանց մեջ կար խնդիր, խոշոր խնդիր, արդյունավետություն։ Ավելին, պարզ օրինակը բերեմ, ուսուցման ծրագրեր կային, այսպես կոչված, այդ ծրագրերից արդյունքում 15% էր անցնում աշխատանքի, ես չեմ խոսում, չէ արդյունավետության մասին, կա խնդիր կրթություն, աշխատաշուկա կապելու, ինչ սովորացնելու, մարդիկ ասում են, ես գիտելիքն այնպես պետք է պարզում այդ գիտելիքը, պետք է դրա մեխանիզմը արդեն դրված են, ավելին, արդեն պիլոտային, չնայած ռազմավարություն ընդունված չի, բայց բոլոր դեպքերում մի քանի պիլոտային ծրագրեր իրականացում ենք և ավելին մեկը արդեն դարրել է մշտական։ Խոսքը գնում է ուսուցման գաղափարի մասով, զորացրվածների համար երաշխիք կա, բոլոր զորացրվածները իրավունք ունեն տվյալ ծրագրից օգտվելու։ Ուստեղ ոչ թե որոշումը պետությունը կամ որևէ գերատեսչություն, որ այսպիսի գիտելիք կստանաս, այստեղ կստանաս, ոչ, պետությունը ասում է գործատու, շարույն ընտր, քաղաքացին ուզում ես աշխատանքի ասել, բայց գիտես, որ գիտելիքի պակաս ունի, Ա, Բ, Ց գիտելիքի, որոշի որտեղ է սովորելու, ես կփոխատուցեմ ծախսերը, կրթական, կրթաթոշակը կտրամադրեմ մի պայմանով, հաջորդի դու իրան աշխատանք ես ընդունելու, այո, ինձ առողնի պարագայում պետությունն էլ ասում ավելին, հարկերի փոխատուցում մի տարի կապով եմ։ Այսինքն կրթություն կապ ճկունությունը ապահովելու, այ ոչ թե ձևական ասելու, օրինակի մեզ բարոյագետներ են պետք եւ բարոյագետների վերապատրաստում անենք, նմանան չկա։ Իսկ այդ մեխանիզմը շատ շուտվանից ու երևի թե անցյալ տարվանից դիքին բաթանկի հիշեք, որ քննարկում ենք զբաղվածության ծրագրերի մասով ազգային ժողովում, ու շատ մենակ մի ծրագիր է մնացել, որը նախկին ծրագրից գործում է, դա գյուղական համայնքներին գյուղատնտեսության ոլորտի զբաղվածության ուղված ծրագիրը, բայց չեմ կարծում դա երկար գոյատևի, որովհետեւ այս պայդրության մշակող ռազմավարությունը մի փոքր այլ է նաև ամբողջ պրոցեսին։ Ունենք հստակ կանխատեսումներ աշխատուժի տեղաշարժի, թե ներքին, թե ոլորտային, եւ արմիությունների հետ մի անգամ արդեն քննարկել են, գործատուների հետ են քննարկել, շարունակել են քննարկել, նաեւ զուգահեռաբար քննարկել ենք ռազմավարության դրաֆտը, որ ունենք, դրաֆտ ասելով պրեզենտացիոնի կի մակարդակ, բայց բավական լուրջ վերլուծություն տակը, հանդեպս գործընկերները, նույն ԱՄԿ-ի գործընկերները բավական բարձր էին գնահատել բովանդական և ազգային ժողովում քննարկեցինք ռազմավարություն, իր առանձնատությունը, որ մենք ստանդարտ մոտեցում չենք ընտրել, որ պետությունը միայն որոշում է, որ զբաղվածության ծրագիր եմ անելու, զբաղվածության խնդիրը դա ծրագիր իրականացնելու մեջ չէ, դա տնտեսական, սոցիալական, կրթական, տարածքային հավասարաչափ զարգացման և ֆինանսական քաղաքականությունի համադրություն է, և ամբողջ ռազմավարությունը, որը շուտով կներկայացնենք ձեր դատի, դա հենց այդ ոլորտի գերատեսչությունների պատասխանատվություն, նույն քաղաքական փաստաթուղթը, իսկ քաղաքականության զբաղվածության ռազմավարության քաղաքականության փաստաթուղթն ռազմավարությունը, իր մեջ այդ ուղղություններն ավելին, բյուջետային կանխատեսումներով, ինդիկատորներով, որ ուշադրություն կդարձնեք, կտեսնեք, որ հավասարաչափ պարտավորություններ և բաշխված են այդ թվարկահաս գերատեսչությունների միջև, ավելին, ոչ թե պահանջարկը բավարարելու վրա ուղված
ռազմավարություն, ինչը միշտ մեր ծուղակն է եղել եւ մեր անիմաստ գումարի վատնելու, այլ նաեւ առաջարկ պահանջարկի գոյացնելու։ Այսինքն, նույն ռազմավարության մեջ կարող զարմանաք եւ երբ որ ծանոթանաք մանրամասն, կտեսնեք, որ տնտեսական գոտիների մասին ենք խոսում, հարկային քաղաքականության մասին ենք խոսում, ոչ թե խոսում ենք տեսական, այլ պրակտիկ առաջարկներով, պրակտիկ միջոցառումներով, որ խոսում ենք նաեւ ենթակառուցվածքների ձևավորման, բիզնեսի զարգացման ուղղված քաղաքականություն, որտեղ բիզնես եւ աշխատող եւ գործատու արաբեցյան տեսիան խոսում, այդտեղ գնում կապը։ Եթե խոսում ենք աշխատանքային օրենսգրքի անդրադառնամ աշխատանքային օրենսգրքի մասով, եթե ուշադրություն դարձրել եք, իսկ վստահ եմ, որ դարձած կլինեք, նույն հեռավար աշխատանքը կարգավորումը, իրա ոճը փոխվել է, նույն իրավական կարգավորումները, որ մենք բերում ենք, իրա օրենքի գրելու ոճը եւ բովանդակությունը փոփոխվում է, բավական մոտեցում պարզ, հստակ, ակիր, կոնկրետ։ Դա դրան ենք տանում գլոբալ։ Ինչ վերաբերում է աշխատաշուկա, AI եւ մնացած, դա արդեն անցյալ տարվանից, բավական անցյալ տարվան չէ, անցյալ տարվանից գոնե արդեն երևում էր հրապարակային որոշ քննարկումը, որ մենք ունենում էինք մեր տարբեր երկրների գործընկերների հետ, նույն Հնդկաստանի գործընկերների հետ, ԱՄԿ-ի հետ, եւ իզուր չէր, երբ որ անցյալ տարի դեկտեմբերի 18-ին տեղի ունեցավ մեծ միջոցառում, հենց որը վերաբերում էր աշխատանքային եւ իրավունքների եւ զբաղվածության, հենց առանձին բլոկն վիրեցինք թվային զարգացումներին, որովհետեւ թվային զարգացումը դա նոր մարտահրավերներ են, բավական լուրջ մարտահրավերներ են, ոչ բոլորը հստակ պատկերացում չունեն ամբողջ աշխարհը միանշանակ, ավելին հենց այս պայծությամբ ԱՄԿ-ում քննարկվում է նաեւ ինչպիսի մոտեցում պետքա ցուցաբերվի վաղը կամ մյուս օրը, ինչպիսին ասելով արկա կոնվենցիաների մեջ փոփոխություն, նոր կոնվենցիա կամ ռեկոմենդացիայի մակարդակի փաստաթուղթ։ Այս պայծությամբ նման քննարկում ավելին այս ամսվա վերջ նաեւ նույնանման քննարկում կունենանք ԱՄԿ-ի հետ դրա շուրջ։ Եվ իզուր չէր անցյալ տարի նույն դեկտեմբերի 18-ին, երբ որ Հայաստանը հստակ հայտարարեց, որ միանում է social justice platform-ին, որում հստակ նույն decent work-ի գաղափարներն են դրված, որտեղ հենց դրված են մարտահրավերներին արձագանքելու նոր մոտեցումը, սոցիալական ներառականության ապահովման խնդիրների լուսմանը։ Եվ երբ որ խոսում ենք, որ հիմնասյուններից չի, մի փոքր համաձայն չեմ, չնայած տեսակետը եւ ընդունում եմ բավական լիքը գործ, ագին շատ աշխատանք կանելու, խնդիրը ժամանակն է իրականում, խնդիրը ժամանակ, որտեղ ժամանակը քիչ է, ժամանակը իրոք քիչ է եւ ավելին, բայց ասելիքը շատ է, ես չգիտեմ, կամփոփեմ մի նախադասություն, նույն 190 կոնվենցիայի վավերացման գաղափարը, որ սկսեցինք, նախաձեռնեցինք եւ քննարկումը ոչ մեկ մեզ չի պարտադրել, եւ 190 կոնվենցիան դա ինքնանպատակ չէր, նույն երբ որ մենք ազգային ժողովում քննարկում ենք 3-3 հոդվածը, Տիկին Պաթյանը քիչի մեր քննարկումների իրական բովանդակություն, ոչ թե դնել չդնել, այլ որ մոտեցումով շարժվելը։ Իրականում արդեն այդ ժամանակվանից կար քննարկում եւ խմորում, որ մոտեցման հարցը լուծելու 150-ի վավերացման գաղափարը, որտեղ այս պայծությամբ 3-3 ինք ամբողջական չի լուծում 150-ի պահանջը։ Հետրա աշխատանքի վարում հետրականության դրսևորման դեմ ուղված է ամբողջովին, ինքը շատ կարեւոր կոնվենցիա, ինքը որևէ երկիր, որ վավերացում է, ինքը բարձրացնում է այդ գաղափարը, կարևորությունը, ոչ թե կա թե չկա, կամ միգուցե եւ մի խնդիր կա, ինչեւ էս է, դա առանձին թեմա է, դա առանձին քննարկման առարկա է, որտեղ բանկանում ես այսքան համանախագծում հետրական մոտեցում չլինի, Տիկին Բաթյանը ուզում էր արձագանքել խնդրեն ժամանակ արձագանքել իհարկե, որտեվ այդ հակոցան չեմ դիմանա պարոն Սաքունցին չարձագանքելու, պարոն Սաքունց իմ ելույթների ոնց որ չեք հետևում ազգային ժողովում, ես իհարկե շատ հաճախ չէ, բայց խոսելիս նաև ազգային ժողովում աշխատանքային իրավունքների մասին են բարձրաձայնում, այդ թվում հարցեր ուղղելով կառավարությանը եւ ՄԻՊ-ին եւ այլ մեր գործընկերներին, այնտեղ հաճախ ես ընդդիմության դերն եմ տանում, որովհետեւ գիտեք, այնտեղ ընդդիմությունը ուրիշ բանով զբաղված, բայց ամբողջությամբ համաձայն լինելով, որ մեր երկրում աշխատանքային իրավունքի վերաբերյալ մենք այլ մոտեցում պիտի ունենանք, եւ այս այն ինչ որ ունենք բավարար չի, հատկապես վերահսկողության իմաստով, բայց թույլ տվեք ձեր այդ համեմատությունը մի փոքր բան անել, որտեղ այդ եկամուտների կոմիտեն համեմատել տեսչական մարմնի հետ,
ինձ համար այդ մի քիչ տարօրինակ է, եթե օրինակ աշխատանքի եւ արճապակատեսական մարմինը այլ տեսչական մարմինների հետ համեմատեինք, մի քիչ ինձ համար հասկանալի կլիներ, եկեք հիշենք, որ տեսչական մարմնի գործունեությունը տարիներ շարունակ ընդհանրապես դադարեցված է եղել եւ նոր 2018 թվականից սկսել է գործել տեսչական մարմինը, իսկ աշխատանքային իրավունքների վերաբերյալ ընդհանրապես 3 տարի է, որ որոշակի վերահսկողություն ունի։ Այդ իմաստով ուղղակի հանուն արդարության ես պիտի ասեմ, որ եւ ելի միշտ ասում եմ, այո, տեսչական մարմինը, գործիքակազմը, մասնագետները ամբողջությամբ վերազինելու կարիք ունենք, ռեսուրսներ դնելու կարիք ունենք, բայց դա իհարկե ՊԵԿ-ի հետ չենք համեմատի, որովհետեւ այո, ՊԵԿ-ի գործունեությունը մեր ամբողջ պետական հաճախսերի մասով, այսինքն այս ամբողջ գործունեությունն ապահովում, այդ թվում պետական կենսաթոշակներ, նպաստներ եւ բոլոր այն ներդրումները, որոնք որ իրականացվում է պետության կողմից, այո, նաեւ քաղաքացիների աշխատանքի ու ներդրման շնորհիվ է իրականացում։ Նորից եմ կրկնում, ամբողջությամբ համաձայն եմ, որ մենք նոր մոտեցում պիտի ցուցաբերենք, բայց ես կարծում եմ, որ նաեւ առաջիկայում մեր նաեւ քաղաքական, այսպես ասեմ, ուղին դեպի նաեւ եվրոինտեգրում հատկապես լավ հնարավորություն կտա, որպեսզի մենք հատկապես ՏԵՊԱ-ի շրջանակում մոտարկենք մեր ուրեմն գործընթացները եւ այլ ավելի համահունչ լինենք եւ ձեր կողմից բարձրացած հարցերին եւ ընդհանրապես միջազգային ստանդարտներին, որ ընդունում է ժամանակակից աշխարհը։ Շնորհակալ եմ։ Տիկին Բաթյան, պարոն Սաքունցնել չի դիմանում կայթակղությանը ձեզ արձագանքելու, այնպես որ ես ուղղակի հերթական անգամ արձանագրում եմ ձեր իրապես ազնիվ մոտեցումը եւ կուզենայի, որ դուք կառավարող մեծամասնության մեջ ընդդիմության դերը այլևս չունենայիք։ Այսինքն, որպես մեծամասնությունը այդ դերը կատարեր, որպես ստիպած չնեք այդ դերը կատարելու, ասեմ ձեզ։ Իսկ տեսչության մասով, ինչի՞ պետք է իրավունքի պաշտպանության հարցով զբաղվողը չունենա նույն կարգավիճակը, այլ համատում ենք ընդհանրենք այլ տեսչությունների հետ։ Խնդիր սրա մասին է խոսքը։ Պետք է չունենա տեսչական մարմնի նման կարգավիճակ, այլ նախավասում ՄԻՊ-ի նման կարգավիճակ, գոնե ՄԻՊ-ի նման, որը շատ ավելի ունի։ Դե համենայն դեպս նոր բանավեճի հետաքրքիր թեմա է, բոլորի թերավիրում են Factor TV բանավեճի համենայն դեպս բոլորս միակարծիք ենք, որ շնորհակալություն տարբերակը տեսչական մարմնին հզորացնելն է, իսկ ընդդիմության մասը նկատի ունեն այդ դահլիճում, թե չէ ընդհանուր առմամբ այո։ Այս դահլիճում։ Չէ, այն։ Շնորհակալություն։